Բարիերեք ու ձեզ, հարգելի ռուսադիտողներ, դարձյալ ձեզ հետ է մեծ հայ հաղորդաշարը և ես նրա հիմնադիր Գնդապետ Խաչատրյանը, այսօր կարևոր օր է հայոց տոնացույցի մեջ կարող ենք ասել, Արցախյան շարժման հերթական տարեդարձը, 32 տարի առաջ, 1988 թվականին, փետրվարի 20-ին, Հայաստանի ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնեց, պահանջելով մեզանից խլված մեր մարզերից մեկի Արցախի միացումը Հայաստանին։ Եվ 32 տարի առաջ, ինչպես այս տարի, 2020 թվականին նահանջ տարի էր։ Այդ նահանջ տարին հայ ժողովուրդը վայր ու վերումներով մի ծանր ժամանակաշրջան ապրեց, հույսեր, ոգևորություն, և սակայն նաև բազում հիաստափություններ, և այդ ամենին մասնակից էր մի ամբողջ ծերունդ, որը 30 տարի շարունակում է պայքարել հանուն ազգային իղձերի։ Եվ այսօր մեզ հետ է այդ ծերունդի վառ ներկայացուցիչներից մեկը, AMGA TV-ի եթերում է դարձյալ մեր արգարժան հյուրը, պարոն Տիգրան Խզմալյանը։ Բարև ձեզ, հարգելի պարոն Խզմալյան։ Դուք այն մարդկանցից մեկն եք, որը կանգնած է հայկական ազգային ազատագրական շարժման ակունքներում, համենայն դեպս կարող ենք ասել գոնե 1988 թվականից կարևոր մասնակցություն եք բերել այդ շարժմանը, եղել եք նաև ռազմական գործողությունների ականատեսը և գրանցողը մեր ազգային տարեգրության համար, և ես շատ ուրախ եմ, որ այսօր մեզ հետ եք և կարող ենք միասին հիշել այդ մեծ իրադարձությունը հայոց պատմության մեջ, խորհրդացել դրա շուրջ, համապատասխան մտահանգումներ անել կարելի ասել, և եթե կարելի ասել ինչու չէ նաև դասեր քաղել այդ ամենից։ Եթե կամենայիք ավելացնել այս հարցի շուրջ ձեր տեսակետը կամ կարծիք հայտնել, խնդրեմ, սիրով կլսենք ձեզ, համեցեք։ Ես կարծում եմ, որ 32 տարի առաջ այս օրը հայազգը վերածնունդ ապրեց և ծնվեց որպես քաղաքական ազգ, և սա մեր նորագույն հայոց պատմության սկիզբն է, այնպես ինչպես միջազգային համաշխարհային պատմությունը սկսում են Քրիստոսի ծննդից, մենք մեր նորագույն պատմությունը պետք է երևի սկսենք 1988 թվականի փետրվարի 20-ից, և եթե շարունակենք այդ մի փոքր հանդուգն համեմատությունը, ապա մեզ մնաց մեկ տարի մինչև հաջելություն և համբարձում, 33 տարի տևեց Քրիստոսի երկնային կյանքը, երկրային կյանքը, և մենք լիալ հույս ենք, որ այդ նույն վեհ դրամաբանությամբ և խորհրդանշականությամբ կընթանա նաև մեր քաղաքական պատմությունը։ 88-ը, ինչպես դուք ասացիք, աստվածաշնչային շնչային հզորության տարի էր, դա համազգային շարժման տարի էր, դա սկսվեց դրանով, դա ընդամենը մեկ շաբաթ անց զուգակցվեց Սումգայիթյան մղձավանջով, որը կտրուկ փոխեց և մեր մտածելակերպը, մեր աշխարհայացքը, մեր տրամադրությունը, և այդ տարին ավարտվեց երկրաշարժով, այդպես որ դժվար է գտնել մեկ այլ օրինակ, երբ այսքան փոքր տարածքի վրա, այդքան կարճ ժամանակաշրջանում, այդ ոչ շատ մեծ ազգաբնակչությունը իր վրա կրեց այսպիսի փորձանքներ, մարտահրավերներ,
Եվ այն ամենայնիվ կարողացավ դիմակայել, դիմադրել եւ գոյատևել անգամ ախտանակ այո ախտանակ տանելով այո ես ընդհանրապես այդ ծերունդի ներկայացիչն եմ եւ ես ամենայն պատասխանատվությամբ կարող եմ ասել որ ես ինքս եւ իմ ծերունդը մենք ծնվեցինք այդ օրը 32 տարի առաջ այո քաղաքական ծնունդ վերածնունդ այո շնորհակալություն շատ հետաքրքիր էր այժմ ես շատ կուզենայի վերհիշելու համար մի քանի կադրեր ընդամենը այդ 32 տարի առաջ տեղի ունեցած իրադարձներից Սա ոտքի կանգնած Երևանն է 1988 թվական փետրվարի 20 հնչեց շեփորը եւ ամբողջ ժողովուրդը դրանից հետո հնչեցնում է միացումը այսինքն խոսքը վերաբերում է Արցախը Հայաստանին վերամիավորելուն միացում 32 տարի անց նորից Հայաստանը կանգնած է նույն կարգախոսը հնչեցնելու արժե անհրաժեշտության արժե դարձյալ միացում Միացում եւ միացում։ Դուք տեսաք հայ ժողովուրդը ոգևորված ընդվզել էր Անարդարության դեմ պատմական այն անարդարության, որ տեղի ունեցել մի ամբողջ կայսրության կողմից մեր ժողովրդի հանդեպ եւ պահանջում էր իր հարազատ հողերի եւ նրա վրա բնակվող մեր հայրենակիցների վերադարձը վերամիավորումը մայր հայրենիքի հետ։ Իհարկե 32 տարի առաջ հայ ժողովրդը վանկարկում էր միացում ամբողջ սրտով, բայց ցավը այն է, որ 32 տարի անցել է Պարոն Խզմալյան, ինչպես տեսնում եք, մենք դարձյալ կանգնած ենք նույն անհրաժեշտության առջև, միացում, պահանջում ենք միացում։ Այսինքն ստացվում է, որ Արցախը, որը մենք պահանջել ենք միացնել, հետո հասկացել ենք, որ պահանջելը քիչ է, պետք է զենքի դիմել, որովհետև մեզ փորձում են մեզ անպաշտպան խաղաժողովրդին ոչնչացնելու ճնշել եւ ստիպված զենքի դիմելով ինքնապաշտպանվելով այդ մեր տարածքը վերամիավորել ենք Հայաստանին, ու այսօր սակայն Սա ուղղակի տարակուսանք է առաջացնում, չնայած մենք հասկանում ենք պատճառը որն է, եւ այդ մասին էլ դուք կարող եք ասել ձեր կարծիքը անշուշտ, այսօր նորից կանգնած ենք Արցախը միացնելու հարցի առջև, սա մեկ, եւ երկրորդը, ինչպես եք կարծում, պարոն Խզմալյան, մենք ունենք Արցախի հարց, թե հայ ժողովրդը 88 թվականի փետրվարի 20-ին Դարձյալ բարձրացրեց մի ավելի մեծ հարց, նույնիսկ երևի չգիտակցելով իրականում, թե ինչ հարց է բարձրացրել։ Հայկական հարցը, որի բաղադրատարն է իմ կարծիքով Արցախյան հարցը։ Խնդրեմ, պարոն Խզմալյան։ Գիտեք, երեք բավական զավեշտալի դրվակ տեսա համացանցում Ազատություն ռադիոկայանը, որն ունի նաև հեռուստատեսային կայք։ Այո։ Անցնում հարցում Արցախում։ Հայտնի է, որ շաբաթներից այնտեղ նախագահական ընտրություններ են լինելու։ Այո։ Եվ Երևանյան լրագրողը դիմում էր բազմաթիվ մարդկանց 1-2 հարցերով։ Այո։ Ինչ է կսպասում եւ ինչ է փոխվելու։ Այո։ Ապում։ Այո։ Տպավորությունը անչափ ճնշող էր։ Դա ընդհանրապես 2-3 օրվա տեսագրություն է։ Հիմնականում ասում էին Արցախյան բարբարով, «Խոխա ջան, ոչ մի պիանել փոխվալ չի, ոչ մի բանել սպասում չէ»։ Սա անկան ճնշող էր, որ չեք պատկերացնի, 2-3 ժամ անց Հոլովակը անհայտացավ եթերից։ Ազատություն ռադիոկայանի նկարանված եւ դրված Հոլովակը այլևս եթերում չէ։ Ես
դատում եմ եւ image-ից եւ այ մարդկանց ովքեր շատ մեծ ուսմունքով եւ ворթովմունքով գիսվեցին այս տեսա նյութով եւ իրեն գրում էին Արցախից, Երևանից, Գյումրիից, որ չկա նյութը։ Ահա, սա մի փոքր եւ շատ խոսում օրինակ է նրա, թե ինչ է իրականում կատարվել։ Մենք ասելով միացում, միաժամանակ ասում ենք, չգիտակցելով, անջատում, որովհետև միացումը դա գործընթացի ներքին մասն է։ Մենք միացվում ենք մեր պատմությանը, մենք միացվում ենք ֆիզիկապես եւ հոգեբանորեն մեր մեզնից կտրած, զավթված մի հողակտորի եւ ազգաբնակչության մեր մի մասի հետ։ Բայց միաժամանակ մենք անջատվում ենք, պետք է որ անջատվենք մեր զավթիչ ստրկատեր Գալուխատիրոջից, սովետական կայսրությունից, եւ ահա չգիտակցելով այս երկու գործընթացների անհրաժեշտ զուգահեռությունը, մենք բազմաթիվ սխալներ կատարեցինք եւ շարունակում ենք կատարել։ Այո։ Այո, քաղաքական, ռազմական, տնտեսական առումով միացումը կատարվեց։ Ներքին քաղաքական առումով, սակայն միացումը չի կատարվել իրավաբանական տեսակետից, իսկ ուրեմն միջազգային քաղաքականության տեսակետից, ինչ որտեղ հոգեբանորեն մենք ինքներս դեռ չենք հավատում, որ որևէ արցախյան հարց այլևս չկա, ընդհանրապես չկա։ 94 թվականի մայիսի կեսից, մայիսի 12-ից այդ հարցը լուծվում հայ զինվորի, հայ մտավորականի ուժով, բազուկով, հելքով, հայ կնոջ, հայ կանանց, բազմաթիվ այն կանանց, որոնք պահում էին թիկունքը, որովհետև այդ ջարաբաստի ցուրտ ու մութ տարիներին հայ կանայք մութ ու ցուրտ խոհանոցներում եւ ննջարաններում պահպանեցին ամենակարևորը։ Իրենք պահպանեցին ազգային արժանապատվությունը։ Այո։ Իրենք պահպանեցին ազգը եւ մեծացրեցին երեխաներին։ Այո։ Մոմի լուսակ բառացիորեն, սառը ջրի միջոցով մենք այսօրվա զինվորներին։ Այո, ես իմ երեխաների օրինակով եմ հիշում այն ժամանակ 88-ին, 89-ին, ես ունեմ երկու երեխա, մեկը նորացին աղջիկս, մեկը 3-4 տարեկան որդիս, դա սերունդ էր, որը հերոստատեսություն չէ։ Աստված պահի։ Այո, մուլտֆիլմեր չես դիտում, մենք միաժամանակ մենք անչափ մտերիմ ենք, մենք անչափ մոտ ենք իրար, մենք կներեք մանրամասների համար դա բոլորն են անցել, մենք բոլորս միասին ենք պարկում հագնված եւ կարդում ենք Թումանյանի հեքիաթները, այդ դաժան փորձությունները մեզ միայն կոպեցին։ Իսկ երբ սկսվեց պատերազմը, մենք հանդես բերեցինք որպես ազգ եզակի առաքինություն, մենք հիշեցրեցինք աշխարհին եւ ամենակարևոր ինքներս մեզ, որ հայ զինվորը անպարտելի է։ Մեր դեմ կռվում էր ողջ աշխարհը, ողջ աշխարհի սև ինտերնացիոնալը, ռուս վարձկանները, չեչեն գրոհինները, աֆղան մուջահիդները, այո, նույնիսկ պակիստանցի եւ պակիստանցի հրահանգիչները, ռազմական, նրանք բոլորը դուրս են եկել մեր դեմ։ Մենք ասելով դա ընդամենը մի 6-7000 զինվոր են, բայց դա ազգի սերուցքն էր։ Նախ եւ առաջ դա արցախյան գյուղացիներն էին, որոնք մի բուռ մարդկանցով կարողանում էին դիմակայել բատալիոններին, որովհետեւ իրենք կռվում էին սեփական հողի համար։ Դա երևանյան ուսանողներն էին, մտավորականներն էին, Ալեքսանդր Թամանյան կրտսերի եւ Լեոնիդ Ազգանդյանի պես,
Դա միացյալ նահանգներից եկած երևի հայ ազգի 100 տարի մեկ ծնվող առասպելներն էին Մոնտենելկոնյանի պես։ Այո։ Ֆրանսիայից եկած Սարգիս Ասպանյանի պես տղաներ, Բեյրութից եկած Իրար Սեֆելյանը։ Այո։ Դրանք շատ չէին։ Մի բուր սփյուռքը այեր։ Չգիտեմ ինչու էին նրանք մի բուր խորհրդային համապատասխան ծառայությունները թույլ չտվեցին, որ նրանք մտնեն Հայաստանի տարածք, թե սփյուռքը չկարողացավ ավելի մեծ ուժեր մոբիլիզացնել, բայց ամեն դեպքում 8 կամ 10 միլիոն սփյուռքից մենք ընդամենը 37 մարդ ունեցանք, որոնք պատերազմին մասնակցում էին։ Զանգեզուրում 45 հոգի միացան Նժդեհին 21 թվականին, 20 թվականի դեկտեմբերի 25-ին մոտավորապես, այո։ Այո։ Եվ այդ 45 հոգով նա բարձրացավ սարերը, հետո նրանց 2500, եւ դա բավական էր մեկ տարի շարունակ պահպանել այս պետականությունը կարմիր բանակի դեմ, թուրքական բանակի, ադրբեջանական բանակի եւ անգամ այս որած իշխանությունների դեմ։ Հերոս Նժդեհը, ես ուզում ձեզ մի հարց տամ, ճիշտ ասած նախորդ հաղորդմանն էի ուզում տալ, բայց մենք այնքան հագեցած, այսպես ասած, օրակարգ ունեինք այդ օրը եւ կարծեմ այսօր էլ այդպես լինելու թվում է ինձ, նույնիսկ վստահ եմ, որ չհասցրեցի, բայց ուզում եմ այսօր անպայման այդ հարցը տալ։ Պարոն Խզմալյան, կարծեմ մեկ ամիս առաջ դուք առաջարկել եք Հայաստանի այսօրվա, ես ուղղակի պիտի ասեմ, այսպես կոչված իշխանություններին ազգային հերոսի կոչում շնորել Մեծն Գարեգին Նժդեհին։ Ինչ պատասխան եք ստացել։ Ցավոք սրտի, մեր երկրում չի ստացվում բնականոն երկխոսություն իշխանության եւ ընդդիմության միջեւ։ Իշխանությունը նշանակել է այն ընդդիմությունը, որը ցանկանում է շփվել, դա Սարոյանի ցածությունը եւ Մարոյանի խմբավորությունը։ Նրանք պատասխանում են մեզ անուղղակիորեն։ Մեկ ամիս առաջ մենք ոչ թե առաջարկեցինք, այլ հիշեցրեցինք դա։ Դեռևս 1.5 տարի առաջ մենք մեծ աշխատանք տարանք եւ տեսահոլովակ ենք պատրաստել, պահանջելով ընդհանրապես վերանվանել Երևանի եւ Հայաստանի որոշ խայտառակ անվանումներ, դպրոցների, Կասյան, Մռավյան եւ այլն։ Չեք հավատա, գիտեք, Մարաշում, նոր Մարաշ շրջանում Երևանի առ այսօր կա Աթարբեկյանի անվան դպրոց։ Այն մարդը, որ հայկական բանակի սպայակազմին գլխատեց։ Այո։ Կացնահարում էր, որը կազմակերպում էր, դա, այո։ Թուրք հասապների ձեռքով։ Նրան անվան դպրոց կա, մենք այդ ամենը նկարանեցինք քաղաքի կենտրոնում հանրապետության եւ Շահումյանի հրապարակների մեջտեղ ընկած Պուրակում, Շատրվանի իր Պուրակում, որը հայրս էր կառուցել Միջալյոց, մինչև հիմա դրված է մի զավեշտալի կոթող, բրոնզե, այնտեղ նաև հավերժ կրակ կար, հիմա կրակը չկա, բայց մեծ սև բրոնզե կոթող է, որտեղ դրված է սովետական իշխանության համար զոհված մարդիկներին։ Դա հենց այսօր է Երևանում։ Սաբերապատի մարդ, ճակատամարտ մեկնող կամավորների ցուցակագրման կետում, դա անգլիական այգում է, ոչ մի նշան չկա այդ մասին, բայց փոխարենը 40 թվականին տնգված մի կոթող կա, որտեղ գրված է շնորհակալ հայ ժողովրդից հերոսական կարմիր բանակին, եւ դա դրված է այսօր երկլեզանին։ Մենք այդ ամենը նկարանեցինք, ուղարկեցինք նամակով եւ պահանջով, ընտրանքով վերանվանել այդ ամենը, հանել այս հայտարարությունը քաղաքապետարան եւ ստացանք պաշտոնական նամակ, որտեղ մեզ մեղադրում էին պատմական ճշմարտություն է խեղելու, խեղաթյուրելու, անթույլատրելի։ Եվ ով էր ստորագրել այդ նամակը, այսպես կոչված, նրանց կողմից։ Ոմն Ա. Վարդանյան, որը քաղաքապետարանի, որում նոր կազմի քաղաքապետարանի, այո, քաղաքաշինության բաժնի վարիչն էր, չգիտեմ կինը թե տղամարդ, մենք հիմա պատրաստվում ենք դատի տալ այդ նամակի վերաբերյալ, որտեղ մեկ տարի անցել, 1.5 տարի անցել
որևէ բան չի փոխվել, եւ մենք նա պատասխան չստացանք, բայց ոչինչ, որովհետեւ մշտերը եւ մեր հերոսները դրանից չեն տուժում, դրանից տուժում ենք մենք։ Մենք, մենք, այո։ Այդ ամեն ապուսապելեորեն կլինի, կլինի եւ Լեոնիդ Ազգանդյանը եւ Մոթե Մելքոնյանը անվան փողոցներ, դա կարեւոր չէ նրանց համար, դա կարեւոր է մեզ համար, մենք դա կանենք անպայման։ Վերադառնալով 32 տարի առաջ տեղի ունեցած մեծ իրադարձության մեծ խորհրդին, չեք կարծում արդյոք, որ հայ ժողովրդի հետ միասին եւ նույնիսկ նրանից առավել այդ իսկապես տոնը, քաղաքական մեծ տոնը պետք է նշի ամբողջ աշխարհը, համենայնիվս առաջավոր մարդկությունը, որովհետեւ հենց հայ ժողովրդի այդ ընդվզման շնորհիվ քանդվեց աշխարհում չարիքի կայսրություն համարվող այդ վիթխարի համակարգը իր սոցիալիստական լագեր կոչվածով, եւ այսօր հայ ժողովուրդն է առաջին այսպես չագերտավոր մեղավորը, որ չկա խորհրդային կայսրությունը եւ չկա սոցիալիստական լագեր կոչված իսկապես այդ կոնցլագերը։ Չեք կարծում, որ հայերս նաեւ ինչ որտեղ մեղավոր են, որ դա չեն հասել համաշխարհային հանրությանը, եւ նրանք նույնիսկ մեզանից առավել չեն դանշում, ինչպես օրինակ Բեռլինի պատի կործանումը կնշեին, փլուզումը, որի իրական հեղինակը ավելի շուտ հայերն են կարծես թե, բայց մենք այդ մասին տեղյակ չենք եւ չենք տեղեկացնում։ Մենք տերը չենք կանգնում, տեր չենք կանգնում մեր ախտանակներին։ Մենք անգամ մենք ասելով ես մեզ, ձեզ եւ ինձ եւ մեր համախոհների նկատի ունեմ։ Այո։ Սակայն մենք տեսնում ենք, թե ինչպես էին քաղաքական գործիչները հուսափում այդ իրականությունը գոնը կրկնելուց, դա շատ լավ հիշում են մեր թշնամիները։ Առ այսօր Ռուսաստանի խորհրդարանում, պետդումայում կան մարդիկ, ովքեր մատնանշում են եւ հիշատակում են։ Այո։ Ոմն Սերգեյ Մարտովն էր մի Պուտինոյդ վերջերս նորից հիշել։ Այո։ Չենք ներելու ձեզ, որ դուք կանդեցիք Սովետական Միությունը։ Այո, այո։ Այս ամենը ճիշտ է, մենք առաջի կայսրությունը չէ, որ կանդում ենք, մենք ձեզ հետ մեր վերջի հանդիպման ժամանակ խոսում ենք այս մասին։ Այո, Բաբելոնյան կայսրությունից սկսած կանդելով այդպես եկել ենք մինչև այսօր։ Ինչեւ 1903 թվականի հայկական ապստամբությունը Նիկոլայ Առաջինի դեմ, որից սկսվեց առաջին ռուսական հեղափոխությունը, դա ընդհանրապես որևէ տեղ ասված չէ, մենք պարտավոր ենք դա էլ ասել։ Եվ այո, եթե Լեհաստանի 1980 թվականի 79-80 թվականի Սովիդարնոս ցամերաշխություն այդ շարժման սկիզբը պաստորեն առաջին լուրջ մարտահրավերներ սովետական իշխանության դրսում, ապա կայսրության ներսում, այո, Հայաստանի օրինակներ, Արցախյան շարժումը եւ այլ ժողովրդի ազգային ազատագրական պայքարներ, որ մածու հարվածացրեց սովետական իշխանությունը եւ ոչ տնտեսական առումով, ոչ քաղաքական առումով, ոչ մի այլ լուրջ պատճառ Խորհրդային Միության փլուզման համար չկար։ Խորհրդային Միությունը փլուզվեց իր ամենաթույլ կետում, դա ազգամիջյան նրա կառուցվածքն էր, այն կեղծիքը, սուտը, որը Լենինն ու Ստալինն էին պատրաստել, եւ այո, հայերն էին իրենց վրա վերցրել այդ առահեղ պատմական առաքելությունը, եւ դրանից վախենան, ամաչել դրանից պետք չէ։ Դա պարտություն է, դա փառք է, եւ ուշ չու դրա դասվի, մենք տերը կկանգնենք նաեւ այս մեր հարթանակի։ Շատ ճիշտ է։ Պարոն Խզմալյան, դուք հիշատակեցիք 1903 թվականը, դա հայ ժողովրդի ընդվզման տարին էր, երբ որ ռուսական ցարական կայսրությունը, որը սկզբունքորեն ոչ մի բանով չէր տարբերվում խորհրդային կայսրությունից, որտեղ նույն ռասիստական, շովինիստական էությունը ուներ եւ նույն մարդատիած սկզբունքներով, եւ իմջայուս նրա ճորտատիրական համակարգը մնացել է այսօրվաների հոգում, այսպես դեմոկրատական կոչված Ռուսաստանում։ Եվ 1903 թվականին հայ մեծ պոետը, որը ցավոք մի քիչ շատ ռուսասեր էր, բայց ամեն դեպքում թարգմանեց Ալեքսանդր Պուշկինի հետեւյալ հայտնի տողերը, դուք պետք է որ լավ հիշեք դա. Ատում եմ քեզ եւ քո գահը, միահեծան գորոս ցար, եւ քո որդվոց ու քո մահը պիտի տեսնեմ անպատճառ։ Սա Պուշկինը գրել է
Նիկոլայ առաջինի մասին, այդ դաժան ցարի մասին, որ նույնիսկ իր եղբայրներին մահվան արչև կանգ չեր առնի, միայն գահ բարձանար եւ դավադրական գահակալակ, այսինքն նրա նախորդներն էլ պակաս չէին, Ալեքսանդրը եւ մյուսները։ Բայց տեսեք, երբ որ դեկաբրիստների հետ, այսինքն Եվրոպան տեսած ռուսական բանակի եւ ազնվականության այդ սպաների հետ, այդ դաժան հաշվի արդարանա տեսան, ցնցված Պուշկինը այս տողերը գրեց պատերազմի մարտահրավեր նետելով միահեցան ցարին, եւ դուք լավ գիտեք, որ 1837 թվականին 37 տարեկանում Պուշկինին իբր թե մարտահրավերի կանչելով սպանեցին, ուղղակի սպանեցին, եւ մեր Թումանյանը 1903-ին հայկական այս ընդվզման ժամանակ ռուս ընդվզող բանաստեղծի, ուրեմն սպանված երիտասարդ բանաստեղծի այս տողերը ցարի դեմ թարգմանեց մեր ժողովրդի նշեցնելու համար, թե ով է մեր արչև կանգն։ Մի կայսրություն, որ անգամ իր սեփական ազգի ռուսների նրա մտավորականության, նրա արդարացի ուրեմն ընդվզումներ ամեն կեր ոչնչացում, բնականաբար նրանք պիտի հայության հանդեպ վարվեին այդ նույն մոնղոլա-թաթարական, Նալբանդյանը շատ լավ է ասել, գերմանա-թաթար ռուսաց կայսրությունը, այդ երկու գլուխները, գերմանական եւ թաթարական, այդ կայսրության արծիվը։ Եվ ես օրինակ շատ կապսոսայի, որ այդ կործանված սովետական կայսրության բեկորները մնացել են ցավոք շատերի սրտերում այսօր եւ Հայաստանում եւս, եւ ամենամեծ բեկորը կարծես թե ԿԳԲ-ի փոխգնդապետ Պուտինի սրտում է, որը երազում է այդ ռուսական կայսրությունը սովետական միություն կամ այլ անունով վերականգնել, եւ մեր ոմք էլ այստեղ Հայաստանում չեն կարողանում դրա դեմ կանգնել, վախեցած, ահաբեկված են նրանից։ Ես մի հետ ակնկալիք զուգահեռ տանեմ, դուք հիշատակեցիք Թումանյանի թարգմանությունը Պուշկինից։ Գիտեք, ռուս բանաստեղծուհի մեծագույն Աննա Ախմատովան, այո, YouTube պարտք է տվել հայությանը, թարգմանելով 36-37 եղեռնական տարիներին, այո, Թումանյանի քարյակը երազումս մի մարդի, հիշում եք այդ, այո, ինձ մոտ եկավ հարցմունքի, այո, նա շատ հետաքրքիր մի փոքրիկ բանաստեղծություն արեց, որը կոչեց «Պատրաժանիե Արմյանսկումը», եւ դրանում նա, գիտեք, նրա կյանքը մի ուրիշ ողբերգություն էր, ամուսնուն հռչակավոր բանաստեղծ Գումիլովին գնդակահարեցին 21 թվականին, որդուն Լև Գումիլովին բանտերում պահեցին 25 տարի, նա այդ մասին էլ էր ասում, «Մուշ մագիլիսին ֆ տյուրմե պոմալիսի աբամնե», բայց երբ որ նրան անհրաժեշտ էր, նա արդեն չէր կարող լռել, 37 եղեռնական թվին նա գրեց բանաստեղծություն Ստալինի դեմ եւ թարգմանեց հենց Թումանյանին, հա, ինչպես Թումանյանը Պուշկինին էր թարգմանել, նայեք ինչ էր նա գրել, ես ամբողջը չեմ հիշում, եւ մենք այստեղ իհարկե պոեզիայի դաս չեն վարում, բայց նա թարգմանեց այդ բանաստեղծությունը այն իմաստով, որ «Դու Ստալինին անվանելով падишах, я приснюс тебе чёрной овцою на нетвёрдых дрожащих ногах. Подойду, заблею, завою, сладко ужинал ты, падишах». Այսինքն, հետո գրում է «Իմ որդուն, որ կերար», այո, ամեդես, «Աստված պահի քո որդուն, ոնց էր համը իմ ձակի»։ Այո, նա երազում եկած մակին։ Գրեց, եթե նա պաստորեն օգտագործեց հայ ազգի ողբերգությունը արտահայտելու համար եւ ռուս եւ ողջ այդ սովետական բանտերու բանտում մեռնող վերջին ռուս ժողովրդի վերջին վերնախավի սերուցքի այդ մնացորդները, այո, նա ող գրեց Թումանյանին թարգմանելով։ Պատկերացնում եք, ինչպիսի կապեր կան, ինչպիսի զուգահեռներ կան։ Ես բանալին եմ, որ ես ռուս մշակույթի մասնակից եմ, երբ որ ինձ ռուսները եւ ռուսումաները անվանում են ռուսոֆոբ, դա ծաղելի է, որովհետեւ ոչ մի այլ պետություն երևի չի ոչնչացրել իր սեփական մշակույթը այնքան, ինչքան ռուս պետությունը։ Ես դեմ եմ եղել եւ կլինեմ միշտ ռուս պետությանը։
Դա որևէ առնչություն չունի ռուս մշակույթին եւ դա շատ կարեւոր է, որովհետեւ Պուտինը, Պուտինիստները որթեգրել են նաեւ այդ կեղտոտ բոլշևիկյան ավանդույթը, իրենք թաքնվում են ռուս մշակույթի հետևից, այն մշակույթի, որը ոչնչացնում են եւ ոչնչացնում են առ այսօր, մեր մշակույթի եւ մնացած ազգերի մշակույթի հետ մեկը, մենք պահպանում ենք, պաշտպանում ենք նաեւ մշակույթը, նախ եւ առաջ մշակույթը։ Այո, այո։ Ազգերի մշակույթով, այո։ Այդ դահիճներից մենք պաշտպանում ենք, ինչպես 88 թվականին մենք դուրս եկանք պաշտպանելու եւ մեր մշակույթը, մեր ինքնությունը։ Այո։ Եվ իրենց, ահա ինչու ես ավարտում եմ միտքս, մեր կողքին 88-89-90 թվականներին էին ռուս մեծագույն մտավորականները, Սախարովը, Սալժենիցին, Ստարավոյտովան եւ մի շարք այլ փայլուն դեմքեր։ Այո։ Այսինքն դա ոչ միայն ազգային, դա համաշխարհային մարտահրավեր էր, որը մենք դեպեցինք եւ որը հաղթեցինք։ Պատիվ եմ ունեցել նրանցից ոմանց հետ անձնապես, ուրեմն շփվել եւ իրոք մեծ մարդիկ են եղել եւ տեսեք, արդեն ազգությունը չէ կարեւոր, որովհետեւ համամարտկային արժեքների պաշտպանության դեպքում ազգությունը էական չէ, դու պարտավոր ես կանգնել եւ պաշտպանել։ Բայց ուզում եմ ձեզ ասել, որպես զինվորական ինձ համար շատ հետաքրքիր է, որ ռուս զինվորականներից մեկը իրենց գլխավոր շտաբի ռազմական հետախուզության, գիտեք, գրու է կոչվում դրա սպաներից մեկը, որը հասկանալով, թե ինչ ահավոր համակարգի մեջ է ինքը եւ ում է ծառայում, լքեց իր ծառայությունը եւ ընտանիքով հեռացավ Մեծ Բրիտանիա, այս մարդը խորհրդային միության փլուզումից հետո, երբ որ կարողանում է հանդիպել մի շարք ռուս այլախոհների բանտերում, անցած այսպես ուրեմն խորհրդային այդ ճամբարներով, ինչպես ասենք մեր պարոն Հայրիկյանը, որը այդ ամբողջ կազմակերպության միջազգ ղեկավարն էր, զրուցում է նրանց հետ եւ այսպիսի մի եզրահանգման է գալիս, ասում է, գիտեք ինչ, հաջորդ նախագահ Էջանակ Ելցիններ նախագահ, հաջորդ նախագահ, ասում է, լինելու է չեկիստ։ Չնայած բոլոր ասում են, ոնց, ինչպես կարող են լինել, ասում է, նրա համար, որ դուք այսօր լյուստրացիա չեք պահանջում, ասում են, դե լավ, այդ մարդկանց հիմա սխալվել են, ոչինչ, դե պիտի ներենք, բան ծառայել են թշնամուն եւ այլն, ասում է, տեսեք, դուք դրանով վատություն եք անում իրանց, երբ որ լյուստրացիա չեք անում, որովհետեւ եթե չեք անում, իրենք ստիպված են չեկիստներին ընտրել, որովհետեւ իրենք հասկանում են, որ այդ դեպքում կարող են միայն իրենք գոյատևել եւ շարունակել իրենց գոյությունը։ Եվ ցավոք սրտի, այս կանոնը կանոն էր ոչ միայն Ռուսաստանի, այլև նրա ազդեցության ծիրում գտնող բոլոր երկրների, այդ թվում նաեւ Հայաստանի համար։ Եվ մենք պարզ տեսանք, որ նույնիսկ այդ իր գյուղացիական կամ ավելի շուտ գեղչկական, եթե չասեմ ավելի վատ բառով, մտածողությամբ որոշ մարդիկ, որոնք ժամանակին տարբեր բեռնատարների մեքենաների վարորդներ են եղել, բայց հետո Վազգեն Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի օրնությամ դարձան զորավարներ ու զորավարական ուսադիրներ ստացան, նրանցից մեկը հետագայում Սերժ Սարգսյանի մասին ասում էր, որ նա վերջին բոլշևիկն է, հիշում եք այս, բայց ցավոք պարզվեց, որ Սերժ Սարգսյանը վերջին բոլշևիկը չի, նա նախավերջինն էր, որովհետև մենք տեսնում ենք, թե ովքեր են այսօր իշխում եւ հասկանում ենք, որ Գարեգին Նժդեհին այդ իշխողների ռեժիմը ազգային հերոսի կոչում չի տա, պարոն Խզմալյան։ Իսկ եթե տա էլ, ես, դուք եւ բոլոր ազնիվ հայերը պիտի նեղանան եւ ներսրտեն, որտեւ սրանք արժանի չեն, որ Նժդեհի պես մեծությանը իրենք ազգային հերոսի կոչում տան։ Եթե այդքան խելք եւ ազնվություն ունենային, եւ գոնե մի քիչ էլ գոնե խորամանկություն, որ ազգի առաջ շարունակեն իրենց այդ կեղտոտ սցենարն ու խաղը, իրենք կտային նման մարդկանց ազգային հերոսի կոչում, Նժդեհին, Դրոյին, Արամ Մանուկյանին, մարդիկ, որոնք հանրապետություն ստեղծեցին, որոնք մեր ազգի ապագան ապահովեցին, բայց չեն կարող, որովհետեւ իրենց ռուսական իշխողները, վերևի տիրակալները, Կրեմլի աշտարակները դա թույլ չեն տա, ցավոք սրտի, իրականությունը սա է, լավ թե վատ, բայց մենք այս փաստի առաջ ենք կանգնած, ցավոք սրտի։ Եթե ավելացնելու բան ունեք, համեցեք, բայց եթե չէ, ես մի հարց եմ ձեզ տալու, շատ կարևոր, ներքին քաղաքականության հետ կապված Հայաստանի։ Խնդրեմ, եթե ինչ-որ բան եք ուզում ավելացնել այս թեմային, գիտեմ, որ տարողունակ թեմա է, կարելի է երկար զրուցել։ Ես ընդամենը մի բան կասեմ, որ չխանգարեմ
ծրագրի ընթացքում մենք ունենք մեկ հիմնական խնդիր։ Դա կարող է տարօրինակ թվալ, որ խնդիրները բազմաթիվ են, բայց ամենակարևորը տարիների ընթացքում երկար մտորումների եւ վերլուծությունների արդյունքում ես եկա, ես հոնարս եկա գոնե այդ եզրակացության։ Մեր խնդիրն է ազգային վերնախավի թուլությունը, ինչպես ասում էր Լեոնիդ Ազգանդյանը, թուլամորթությունը, նա իր հայտնի հայտարության մեջ, որը կոչվում է, որը ավարտվում է բոլորիս հայտնի խոսքերով, սա Հայաստանը է վերջ, արժե լսել այդ խոսքի նրա սկիզբը, երբ որ նա սկսում է ամենակարևորից, որ տարիներ շարունակ հայ ինտելիգենցիան, նա հեգնանքով ասում է այդ խոսքը, այո, թուլամորթ, ստորա ստորապաշտ, դա է խնդիրը։ Մենք հաճախ չենք մատնանշում այս ամենակարևորը։ Մեր ժողովրդի մեծ մասը, այո, վախենում է ազատությունից, շարունակում է գովաբանել Պուտինին եւ այդ բռնապետությանը, բայց մեղավորը մենք ենք, մեղավորն է, մեղավորը ազգային վերնախավը, որովհետեւ նրանք մեզ են նայում պատասխանների համար, նրանք փնտրում են այդ պատասխանները մեզնից, մեզանում, եւ մինչեւ մենք չվերականգնենք իրապես ազգային, իրապես հայկական վերնախավ ստերյուցքը, դա ընդամենը ազգի 1-2% կարող է լինել, մենք չենք հասնի ազատագրմանը, անգամ լյուստրացիան չի օգնի, որովհետև միշտ հարց է առաջանալու, իսկ ով են լյուստրացիա անողները, դատավորներն ով են, այո, պետք է ունենանք այդ կորիզը, այո, իմ ժողովուրդը կվստահի իր ճակատագիրը, մենք շարունակում ենք անել սխալ հետևից, որովհետև գումարը չի փոխվում գումարելիների տեղափոխությունից, իսկ մեզանում առ այսօր քաղաքական դաշտում գրեթե նույն մարդիկ են, նույն կուսակցությունները, նույն անուն, մինչև 10-20-30 տարի առաջ, հասկանալի է, տեղափոխությունը ոչ թե կենսաբանական, սա քաղաքական ճակատագրական անհրաժեշտություն է, այո։ Ես կուզենայի հիմա մի այսպես տեսանյութ ցուցադրեին մեր հարգարժան աշխատակիցները MGA TV-ի, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Ես սա հարցազրույց չեմ ուզում անվանել, որտեղ մենք խորհում ենք, երկու հայ մարդ փորձում են իրենց ազգի ճակատագրի մասին խոսել, ներկայի, անցյալի, ապագայի, եւ ահա խնդրեմ այս տեսանյութը, եթե կարելի է, դիտենք այժմ։ Հետ կանգնի, հետ կանգնի, հետ կանգնի, ասի, կանգնի, շորը ձերնում է, ասի, ամոչ ձեզ, Ալի մի օքի Պարոն Խզմալյան, ինչպես տեսնում ենք, դա ձեզ էին ձերբակալում։ Իհարկե 2015 թվականի տեսագրությունն էինք մենք դրել, բայց վերջերս էլ ձեզ նորից ձերբակալեցին նույն մարդիկ կամ նույնանմանները, նմանատիպները եւ նմանատիպերի հրամանով։ Ուրեմն ի՞նչ է փոխվել Հայաստանում, եթե
դուք դարձյալ ազատության համար պայքարում եք եւ ձեր զինակիցները իսկ ձեր դեմ նույն մեթոդներով փաստորեն նույն ռեժիմը շարունակում է իր հակաժողովրդական, ես կասեի նաեւ հակամշակութային, հակազգային եւ ընդհանրապես այսպես հակամարտկային պայքարը։ Եվ տեսեք, դուք ասացիք, մեր մտավորականությունն է մեղավոր։ Ես այդ տեսագրությունը ուրեմն տեսնելով ուզում եմ ասել հետևյալը։ Գիտեք, մտավորականությունը այսօր տրոհված է։ Գիտեք որի իմաստով, ոչ թե նկատնեմ պարակտված է, այլ տրոհված է այն առումով, որ մենք ունենք այսօր միայն հիմնականում ստեղծագործական մտավորականություն, ինչպիսին օրինակ դուք եք, այսինքն ռեժիսորներ, դրամատուրգներ, նկարիչներ, քանդակագործներ, արվեստի մյուս բնագավառի գործիչներ, երաժիշտներ եւ այլն եւ այլն։ Բայց մտավորականություն կոչվածը իր մեջ պարունակում է նաեւ ռազմական մտավորականություն, այսինքն սպայակազմը, դրանք մտավորականներ են։ Պարունակում է նաեւ գիտական մտավորականությունը, մարդիկ, որոնք պարտավոր են իրենց ազգային խնդիրները ապահովել գիտական համապատասխան մշակումներով, եւ այս բոլորի միացումը նաեւ քաղաքական մտավորականություն, այն մարդիկ, որոնք իրենց քաղաքագետներ են համարում, դրանք կլինեն տեսական քաղաքագետներ, թե կլինեն պրակտիկ քաղաքագետներ եւ իհարկե քաղաքական գործիչները, որովհետեւ եթե դու քաղաքական գործիչ ես, դու պարտավոր ես քաղաքագետ լինել, ուզես թե չուզես, այլապես դու իրավունք չունես քաղաքական գործիչ լինել։ Եվ ահա այս ամբողջ մտավորականությունը, որ մենք պիտի ունենանք, եթե միասնական լիներ, ոչ թե տրողված եւ թողնված միայն արվեստի մարդիկ ընդդեմ չարիքի կայսրության եւ նրանք միայն ազգային շահավետի պաշտպան, իհարկե պարտություն են կրելու եւ իհարկե նրանց ձերբակալելու են, որովհետեւ մնացած մտավորականության մասերը, որ նորմալ ազգերը ունեն, այսօր հայ ժողովուրդը չունի։ Այդ է պատճառը, իմ կարծիքով, որ մենք չենք կարողանում պայքարել, որովհետև ազգի սերուցքը, լիակատար սերուցքը, առողջ, լիարժեք ազգի մենք չունենք, դրա համար էլ մեր ազգը լիարժեք եւ առողջ ազգ չէ եւ չի կարողանում արժանի կերպով պաշտպանել իր ազգային շահերը։ Այդ է պատճառը մեր ստրկական վիճակի, եւ բնականաբար յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է իր կառավարությանը, ուստի ունենք այն, ինչ որ ունենք, այդ նեոբոլշևիկյան կառավարությունը, որը նույն մեթոդներով այսօր ձերբակալում է ձեզ, նրա համար, որ դուք ասենք Գյումրիի ռուսական բազայի դեմ եք ելույթ ունենում կամ ռուսական դեսպանության դեմ, ընդհանրապես Ռուսաստանի դեմ որևէ բան ասում եք, եւ հայկական այդ իշխանությունները կոչվածը, որոնք Ռուսաստանի խամաճիկներն են, վածքով ուրեմն իրենց այդ ոստիկանական ամբողջ ապարատով գործի են անցնում, որպեսզի լրացնեն այն մի քանի մարդկանց, որոնք ազգի պատվի և ապագայի համար են պայքարում։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն ասել ձեր քաջության համար եւ այն բոլոր մարդկանց, որոնք կարող են կանգնել այս չարիքի կայսրության փոքրիկ, ուրեմն վասալի հայկական գաղութապետության առջև, որովհետեւ Հայաստանը հանրապետություն անվանելը ցավոք այսօր հնարավոր չէ, ինչքան էլ ցանկանանք։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ դուք ձեր զինակիցների հետ միասին, հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի եվրոպական կուսակցության համանախագահ Խզմալյանը իր զինակիցների հետ, ես հիշեցնում, 2 օր առաջ հաղորդում տվեցինք, ազգային ինքնորոշում միավորումը, որ մշտապես նշում էր այդ տոնը, եւ Սասնազրեր համահայկական շարժումը, գնդապետներ Սեֆիլյանի եւ Ավետիսյանի գլխավորությամբ, այս 3 քաղաքական ուժերը ամսի 18-ին նշեցին Փետրվարյան ապստամբության հերթական տարեդարձը, Փետրվար 21 թվականի 99-րդ տարեդարձն էր։ Ես ուզում եմ այս 2 փետրվարները կապել իրար, որովհետև դրանք օրգանապես կապված են, քաղաքականապես կապված են, եւ եթե մեր ժողովուրդը չէ գիտակցում, դա շատ վատ է, բայց ես գիտեմ, որ դուք, պարոն Խզմալյան, եւ ձեր զինակիցները դա գիտակցելով եք դա նշել։ Ես կուզենայի նաեւ ցույց տան, եթե հնարավոր է, այն կադրերը, որ նկարանված են, եւ որ դուք բոլոր այդ նշված ուժերի մասնակցությամբ վարում եք այդ, ուրեմն,
հարգանքի եւ հիշատակի տուրքը մատուցելով այդ մեծ հերոսներին, որոնք մեր ազգի պատիվը պահեցին 21 թվականին, որոնք ինչպես դուք նշեցիք, կանգնեցին այդ իմպերիայի դեմ եւ միակ ժողովուրդ են հայեր եղել, որ հաղթեցին եւ թեկուզ 42 կամ 53 օր տարբեր հաշվարկներով կարողացան Հայաստանը նորից անկախացնել իմպերիայից, դա մեծ ազդակ էր եւ դա էր, որ ծնեց այսօրվա փետրվարի 20-ի խորհուրդը, որովհետեւ այդ փետրվարի 18-ը եթե չլներ, մենք 88 թվականին այս փետրվարի 20-ը չէինք ունենա, եւ ես ունեմ հույս ունեմ, որ 100-ամյակի օրը այն փետրվարի 18-ի, այսինքն մյուս տարվա 100-ամյակին մենք ունենանք արդեն այն ազատ, այն անկախ Հայաստանը եւ Տաստված նաեւ Միացյալ, որը երազելով մեր պապերը ոտքի են կանգնել կոմունիստական բռնապետության դեմ 21 թվականին, մեր սերունդը ոտքի կանգնեց 88 թվականին, եւ հուսով եմ, որ մեր սերունդները հետագա ստիպված չեն լինել նորից կանգնելու բռնապետների ու գաղութատերերի առաջ, որովհետև իշխանությունը վերջապես Հայաստանում կանցնի հայ ժողովրդին եւ ոչ թե նրա տականքներին, որոնց օտար գաղութատերերը դնում են մեր ազգի գլխին, որպեսզի խեղդեն բոլոր այս ճշմարտությունները եւ բոլոր այդ շարժումները, որոնք հնարավոր են։ Խնդրեմ, եթե ցանկանայիք կիսվել մեզ հետ ձեր խոհերով, որտեղ փետրվարի 18-ին շատ հրաշալի կերպով նշեցիք, ես առաջին իսկ վարկյաններից ուղիղ եթերը նայում էի ձեր։ Երևի ամենակարևորն էր այդ օրը այդ հանգամանքը, որ մեզ հաջողվեց այդ օրը, այդ ժամին, այդ վայրում հավաքել գոնը 3 ուժերին, ձեզ նշեցիք, դա նախ և առաջ ազգային ինքնորոշման միավորում էր, թեև նրա ստեղծողն ու առաջնորդը պարոն Հայրիկյանը այժմ Հայաստանում չէ, Միացյալ Նահանգներում է, բայց նրա ստեղծած ուժը Գագիկ Սարուխանյանն էր այնտեղ ղեկավարում, առանց վարանելու համաձայնվեց միանալ, Սասնածռերը եկան, մեր պատվիրակությունը, եւ մենք դա դիտեցինք, եւ այդ մասին ես ասացի, որ սա խորհրդանշական նաեւ մի քայլ է, որովհետեւ կարծես թե առաջին անգամ եւ շատ լավ առիթով, շատ կարեւոր առիթով միավորվեց ժողովրդավարական ընդդիմությունը, Հայաստանի ժողովրդավարական ընդդիմությունը։ Այո, հետաքրքրը նույն օրը, բայց ավելի ուշ գիշերը արդեն մտանը եկավ դաշնակցությունը։ Ինչ-ինչ պատճառներով նրանք որոշեցին անել դա առանձին, եւ սա նույնպես խորհրդանշ է, սա չեմ մեկնաբանում, որովհետեւ մեկնաբանության կարիք էլ չկա։ Գիտեք, դուք սկսեցիք խոսել մտավորականության մասին, ես պետք է ասեմ, որ երեք կյանքից հեռացավ մի փայլուն մտավորական արվեստագետ, Երվանդ Մանարյանը, դուք այդ մասին իհարկե գիտեք, եւ այո, մեր տանը եղել է հրաշք մարդ, եւ հիշեցի մի դրվակ, նա շատ լավ բնորոշեց իր դերը, իր առաքելությունը, նա ժամանակին ասում էր, որ իրական մտավորականը միշտ պետք է լինի ըմբոստ ընդդիմադիր, այո, նա այդպիսին էր։ Տարիները առաջ մենք մի փոքր խմբով, ես գրառում արեցի, ուղղակի կարճ հիշեցնեմ ձեր հանդիսատեսին, շրջում էին քաղաքով, փորձելով ստորագրահավաք կազմակերպել եւ ստորագրություններ հավաքել, եթե չեմ սխալվում, այդ ստորագրահավաքը նվիրված էր Ժիրար Սեֆիլյանին, Հայաստանի քաղաքացիություն շնորհելու մեր պահանջին, այո, զարմանալիորեն բազմաթիվ մարդիկ, շատ հայտնի անուններ հրաժարվում են վախվորած, դա Սերժի օրոք էր, եւ ես շատ ջղայն էի քշում, ու Երվանդը ասաց իր ձայնով, ժպիտով, անկրկնելի, ասեց, որդյակս Տիգրան, զգույշ քշիր, Հայաստանի ստեղծագործական մտավորականության կեսը այժմ հիվանդո մեքենայում է, լավ է, ծաղեցինք, Ռուբեն Աֆերդյանն էր մեքենայում, նա էր, Երվանդն էր, ես, մեր սերտակից Ալեքսանդր Մաղվելյանը շատ լավ բնորոշում ունի, նա մահացավ նույնպես անժամանակ, նա ասում էր, որ մտավորականությունը պետք է լինի ռազմադաշտային մտավորականություն, այո,
Մենք ձեզ հետ գիտենք, ուղղակի եկեք հիշեցնենք ինտելիգենտ բառի իրական իմաստը։ Դա հռոմեական լեգիոնների 5-րդ լեգիոնն էր։ Հռոմեական զորքը կառուցված էր այսպես առաջի լեգիոնում, 5 լեգիոն էին հիմնականում, առաջի լեգիոնում զորակոչիկներն էին փաստորեն, որ առաջին անգամ գնում են մարտի։ Երկրորդ լեգիոնում գոնը 1 մարտ, 1 ճակատամարտ անցած դիվորներն էին, մի փոքր փորձառություն ունեցել։ Երրորդ լեգիոնում պատերազմ անցած, հյուրություն ռազմական կամպանիա ամենափորձառուներն էին, բայց կար նաև 5-րդ լեգիոնը։ 5-րդ լեգիոնը դրանք հնամարտիկներ էին, վետերաններ, բայց այդ խոսքը չէ, որ օգտագործվում էր իմ Հռոմի բանակում, նրանց անվանում էին ինտելիգենտ։ Այսինքն 5-րդ լեգիոնը ինքը մի բանով էր տարբերվում, նրանք ցենտուրիոններ չունեին, նրանք կարիք չունեին վաշտի հրամանատարների, նրանք բոլորը ռազմադաշտի վայրում, մարտադաշտում և պատերազմի պահին գիտեին, ամեն մեկը գիտեր, ինչ է պետք անել։ Նրանք պաստորեն վերնախավն էին և ինտելիգենտ բառը նախ և առաջ վերաբերվում էր հենց այդ ռազմադաշտային մտավորականներին։ Այսօր անգլոսաքսոնական երկրներում intelligence բառը նշանակում է հետախուզություն, այսինքն դա ամենաէլիտար ուրեմն ծառայությունն է ցանկացած զինված ուժերի։ Այո, այո, եւ առանց դրա ազգ չկա։ Բեն Գուրիոն էր, կարծեմ, Իսրայելի առաջին թե երկրորդ նախագահն էր, որ ասում էր, մինչև Իսրայելում նոր հաստատ երկրում չլինեն գողեր, չլինեն պորնիկներ, մենք պետություն, իրական նորմալ պետություն չենք ստանա։ Նա չասեց, բայց արեց շատ ավելի կարևորը։ Նրանք ունեին արդեն, եւ ինքը դրանց էր պատկանում, այդ մտավորականությունը եւ հետախուզող ռազմադաշտային հետախուզությունը, մտավորականությունը, որի կարիքն ունենք մենք։ Դա Լեոնիդի բանակն էր, դա Մոնցեն էր, դա այն մարդիկ են, դա դուք եք, բայց դուք Պարուր Հայրիկյան հիմա Ամերիկայում եք, մեր ընկերները նոր բանտերից են դուրս եկել, մենք պետք է հավաքվենք, մեր հավաքը, մեր միավորումը, մեր միացումը կնշանակի Հայաստանի իրական վերածնունդը և դա է լինելու մեր հաղթանակի գրավականը։ Շնորհակալություն, պարոն Խզմալյան, ներքին քաղաքականության հետ կապված մի հարց չեմ կարող բաց թողնել, ապրիլի 5-ին հանրաքվե են ուզում անել և ես լսեցի ձեր բնորոշումը, այնքան դիպուկ էր, որ ստիպված պիտի կրկնեմ, ավելի լավ բնորոշում երևի որևէ մեկը չի տվել։ Հանրաքվեն, այն ինչ որ հիմա Փաշինյանը փորձում է Հայաստանում կազմակերպել, դուք ամանեցիք այսպես, միկրոսկոպով փորձում եմ մեխ խփել։ Իրոք, եթե դու մեխ ես ուզում խփել, պետք է մուրճ օգտագործես, բայց հանրաքվեի նման թանկարժեք մեխանիզմը, թանկարժեք գործիքը, որը դուք միկրոսկոպի հետ համատեցիք, դե հայտնի ռուսական և անգլիական ուրեմն ասացվածքից է դա գալիս, օգտագործել ընդամենը 7 ինչ-որ խեղճ ու կրակ ողորմելի սերժական այդ դատավորներին հեռացնելու համար, երբ որ դրանց հեռացնելու բազում միջոցներ կային երկու տարվա ընթացքում, և այսօր ժողովրդի 7 միլիոն դոլարը թեկուզ ասենք, որի վրա չեն դողում ցավոք սրտի, ինչպես ընդհանրապես մեր ժողովրդի և նրա զինվորների վրա չեն դողում, և նրա աստանդական զավակների վրա, որ օվկիանոսից այն կողմ սփռված են միլիոներով, չեն դողում այդ իշխանությունները, այսօր ընդամենը հանրաքվեն օգտագործում են այդ գործի համար, երբ որ վաղուց դուք և մյուս ուժերը ազգային առաջարկում են, որ հանրաքվե արեք, որպեսզի սահմանադրությունը փոխվի, համակարգը, հանրաքվե արեք նախ և առաջ նախորդ ռեժիմի իրավաքաղաքական գնահատականը տալու համար, որից հետո այս սրանք բոլորը ձենները կկտրեին, այդ Հրայրիկ Թովմասյանները և Սերժիկի նշանակած մնացածները, ու այդ ամբողջ բոլշևիկյան կամարիլյան վաղուց պահպանության աղբանոցը նետված կլիներ, եթե իհարկե այսօր այս ուրեմն կառավարությունը այսպես իրեն չպահեր։ Կարող եք այդ հանրաքվեի մասին ինչ-որ բան ավելացնել,
Ես շատ ուրախ կլինեի լսելու ձեր կարծիքը, որովհետև դուք հիմա այնտեղ եք եւ ապրիլի 5-ին նախապատրաստվում է ամբողջ Հայաստանը եւ կուզենայի հասկանալ դուք եւ ձեր զինակիցները այո եք ասելու թե ոչ, թե դա ընդհանրապես որևէ դեր չի խաղալու հայոց ներքաղաքական կյանքում։ Խնդրեմ։ Պարոն Խաչատրյան, դուք ժողովման նախորդ հատվածում անդրադարձաք այն բանի, որ մենք փաստորեն չենք կարողանում երկխոսություն ստեղծել իշխանությունների հետ, որտեղ երկխոսության համար երկուսն են պետք։ Այո։ Համարին ասած ասողին լսող է պետք։ Շատ ճիշտ է։ Իրականում պարզվում է, որ մեր խոսքերը, այդ թվում նաև ձեր օգնությամբ, այս հաղորդման այլ հաղորդումների ձևաչափով չեն մնում ինչպես ձայն բարբարով, եւ ինչ որ բաներ հասնում են։ Եվ այսօր առավոտ եւ գործեր են կազմում արդեն մեր բոլորից դեմ, թե ուրիշ օպերացիա են անցկացնելու։ Երեք երեկոյան Փաշինյանը խոսում էր առաջին հեռուստա ալիքով Պետրոս Վազարյանի հետ, մի մարդու, որը ժամանակին ղեկավարում էր Ծաղուկյանի հեռուստատեսությունը, իսկ հիմա հիմնական հաղորդավարներից է հանրային հեռուստատեսությունը։ Շատ նման է Տիգրան Մուկուչյանի, Օսիպյանի եւ մյուսների դեպքին, հա՞, սա։ Այո, դա իհարկե փոխանցիկ դրոշի պես տալիս են մեկը մյուսին։ Բայց հետաքրքիր է, որ Փաշինյանը ասած մոտավորապես հենց այն, ինչ հիմա ասում եք դուք, ինչ ժամանակին մի քանի շաբաթ առաջ ասում էինք մենք, նա ասում է, որ անմիջապես հանրակրկից հետո լինելու է, եւ Վազարյանը շտապետացել մեկան հանրակրկը, Փաշինյանը դժվարացավ պատասխանել այո, ասելով, որ երբեր չգիտեմ ինչպես է դա կոչվելու, բայց դա լինելու է նոր սահմանադրություն։ Միջոլոց այն, ինչ տարիներ, տասնամյակներ շարունակ, ասում է վեր նախորդ հյուրը Պարուհի Հարիկյանը։ Այո, այո։ Այո, ամեն ինչ սկսվում է սահմանադրությունից։ Ավելին, ես կասեի, մեր դեպքում ամեն ինչ սկսվում է դեռ անկախության հռչակագրից, որովհետև անկախության հռչակագրում գործող սահմանադրության պրեամբուլարում առայս գրված է պաստորեն, որ Հայաստանի Հանրապետությունը Խորհրդային Հայաստանի ժառանգորդն է։ Այնտեղ գրված է այդպես. Սովետական սոցիալիստական Հայաստան վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։ Վերջ։ Դա իրավաբանական տեսակետից նշանակում է հենց այն, որ մեր սահմանադրությունը եւ մեր անկախության հռչակագիրը կեղծ է։ Այո։ Որովհետեւ հրաժարվում է առաջին հանրապետության իրավական ժառանգորդ լինելուց, իսկ այն, որ այնտեղ ավելացված է մայիսի 28-ի 18 թվականի ոգով, դա ներեք գեղեցիկ խոսքեր են, դա իրավական բնորոշում չէ։ Ուստի պաստորեն Փաշինյանը 24 ժամ չի անցել, ինչ հաստատեց, որ նա պաստորեն դիտարկում է առանց այդ սահմանադրության, կներեք, առանց սահմանադրական փոփոխությունների ոչինչ չի ստացվի, առանց նոր սահմանադրության ոչինչ չի ստացվի։ Հիմա ամենակարևոր հարցը իհարկե ոչ թե հանրակրկն է, որին ոչ պատասխանել չի կարելի իհարկե, ուղղակի դա կեղծ օրակարգ է։ Եթե ուղղակի հարցնենք, այո կամ ոչ, այո։ Չէ, բայց տեսեք, դուք այո պատասխանեք, թե ոչ, տեսեք, ամբողջ թակարդը որտեղ է, ես խնդրում եմ ձեզ ուշադրություն դարձնել, ծուղակ է, այոյի դեպքում էլ, ոչի դեպքում էլ, պարոն Խզմալյան, մենք լեգիտիմացնում ենք եւ այդ համանուսուն եւ այդ համանդրական դատարանը, այսինքն չգիտեմ, դա Փաշինյանն է մտածել այս ծուղակը, թե իրեն փոխանցել են ժամանակին, ընդհանրապես ամեն ինչ այդ քվազի հեղափոխության ժամանակ,
ուրիշ կերպ չեմ կարող անվանել կամ fake հեղափոխության ժանակ, այս ամբողջը սցենարով գալիս է եւ ինքը փաստորեն մեր ժողովրդին եւ նույնիսկ նման քաղաքական ուժերին, որոնք փորձում են Հայաստանը ապագաղութացնել, փաստորեն դուք դրան եք ուզում տանել, տեսեք նա փաստորեն ձեզ տանելու այոյի, բայց եթե նույնիսկ ոչ էլ ասեք, էլի նորից լեգիտիմացնում եք այդ կեղծ ժամանադրությունը, այս է դիլեմման, որը պետք է դրա առջև կանգնած են, եպիտի մտածել, գուցե ընդհանրապես բոյկոտել եւ այլ խնդիր դնել եւ ընդհանրապես այդ հանրակրվեն թույլ չտալ, որ իրենք անեն, եւ մենք դրա կարիքը չունենք, կարծես դուք ճիշտ ասիք, կեղծ օրակարգեր է ստեղծում այդ մարդը, հաց եւ հանդեսներ, այստեղ մեն հանդեսներ է տալիս, հացից էլ ժողովրդին փաստորեն իրականում զրկել են եւ շարունակում են զրկել, եւ այդ իր գովական ԵԱՏՄ-ն ոչինչ չի անում, ուստի պետք է գնալ կտրուկ միջոցների երևի ցույց տալու համար, որ մենք այդ ամենը հասկանում ենք, մենք տեսնում ենք, որ դա գաղութ է, եւ դուք էլ ձեր հերոստաղորդումներին պարզ ասում եք, մենք գաղութ ենք, ուրեմն ինչի հիմա մենք իրենց խաղի մեջ խաղանք, ու տեսեք նույնիսկ ձեր դաշնակից ուժերից ոմանց ես պետք է պարզ ասեմ, ինչ է նշանակում 5-րդ շարասյունը խանգարում է, ում է խանգարում, Փաշինյանին, Փաշինյանը ինքը հենց 5-րդ շարասյուն է, Փաշինյան հենց ինքը Մոսկվայի քաղաքականությունն է տանում, ուստի այդտեղ այո ասել նրան կնշանակի այս դեպքում կրկնակի անգամ լեգիտիմացնել հենց նույն Մոսկվայի դրածո կառավարությանը, սա իմ կարծիքն է, խնդրում եմ ձերը, եթե կարելի է։ Ես կիսում եմ ձեր կարծիքը, պարոն Խաչատրյան, ոչ ինչ չկտնելու համար ես մի փոքր օրինակ բերեմ, վերջերս ընթերցում էի Անդրապետական մամուլը 100 տարվա վաղեմության 19-20 թվականի հայկական հերթերում գրվում էր, օրվա խնդիրներն էին լուծվում, քաղաքական գծվրտոց, նախարար Կարճիկյանի մեղադրանքները ինչ-որ ֆինանսական չարաշահումներում, այս կամ այն, մենք հիմա նայում ենք եւ սարսափում, որովհետեւ մենք գիտենք, որ ընդամենը մի քանի ամիս անց լինելու այն ինչ եղավ։ Ավելին, Կարճիկյանին մի քիչ հետո սպանելու էին, մտնելու էին իր կաբինետը եւ գնդակահար էին։ Այո, այո, դուք դա գիտեք, իհարկե։ Կարճիկյանին են սպանելու, սպանել են պետականությունը։ Եվ ինչով են զբաղված պետական այրերը այդ ամիսներին։ Իհարկե, քննադատել դա անթույլատրելի է, որովհետեւ մենք 100 տարվա հեռավորությունից գիտենք այն, ինչ իրենք չգիտեն, բայց մենք հիմա պարտավոր ենք դասեր քաղել նրանից, հենց այս ժամերին Սիրիայում Միացյալ Նահանգները բախվում են ռուսական զորքի հետ, այո, թուրքերը կրակում են երկուսները, իրար վրա են կրակում, միմյանց են սպանում, հայկական զորախումբը գտնվում այնտեղ փաստորեն իրավական տեսակետից, թուրքերի դաշնակիցն է, դաշնակից է ռուսներին եւ թուրքերի, ֆորմատով թուրքերին, այո, եւ ամենասովորը որ մենք հակադրված ենք Միացյալ Նահանգներին, այո, մի երկրի մի քանի շաբաթ առաջ երկու բանաձև է ընդունել հայոց ցեղասպանության մասին կոնգրեսում եւ սենատում, այսինքն տվել է Հայաստանին քաղաքական աննախադեպ հնարավորություններ մերձենալու, այո, քաղաքական առումով խուսանավելու համար, ես չէ որ եւ հիմա չէ որ դա պետք է ամենը ասեմ բացատրեմ, եւ ինչպիսի ես գիտեք փորձում եմ խուսափել հայերենից, մենք ինչ պետք է լինեն, որ այս ամենը ամենիչով անվերց, հանուն ինչի, հանուն ինչ շահերի մարտահրավեր նետենք Միացյալ Նահանգներին, աշխարհի միակ երկրությանը, որը կրկնում եմ, շաբաթներ առաջ աննախադեպ քաղաքական գործողությունները իրականացրել Հայաստանի օգտին Թուրքիայի դեմ, եւ մենք հիմա պաստորեն գործում ենք զորքով, դրոշով, զենքով Միացյալ Նահանգների դեմ, 20 ես չեմ կրակում, բայց դուք գիտեք, պատերազմը անկանխատեսելի է, եւ մենք ֆորմալ ձևով, իրավական ձևով հայտնվել ենք Միացյալ Նահանգների թշնամիների ճամբարում, կրկնվում է 100 տարի առաջվանը, պարոն Խզմալյան, այլ 1920 թվականի նույնը մեր գլխին խաղացին, դրսից վերեցին այդ բոլշևիկյան զբրոդը, ռուսերեն բարով ասեմ իրենց սիրած լեզվի,
եւ դրեցին Երևանում որպես իշխանություն իբրև թե ու դրանք կացնահարեցին մարդկանց ես չգիտեմ այդ բոլոր նկարները երբ հիմա կարող ենք ցույց տալ որպեսզի մեր հերոստատիտողները պատկերացնեն թե ինչ ստոր ոչրագործների են բերել Երևանում իշխանության գլուխ որոնց այսօր գովում են եւ ձեր ասած այդ փողոցների հանունները որ դրել են դրանք հեղինակն են այդ ոչրագործները ես շատ կուզենայի որ մեր աշխատակիցները այդ ամեն ինչը կարողանային ցուցադրել եւ մեր հերոստատիտողները պատկերացնեն թե ինչու է մեր այդ ցասումը այսպես աճում բայց ձեր ասածը արտաքին քաղաքականության այդ խայտառակության միայն մի բան կարող է ցույց տալ որ Երևանյան ռեժիմը ազգային ռեժիմ չէ մեկ նա պարզապես խամաճիկն է խորհրդային միության կամ այսօրվա Պուտինյան Ռուսաստանի ուրիշ ոչ մի բան Եվ այդքան ձեր զգուշացումներից հետո նույնիսկ ցույց արեցիք, ես հիշում շաբաթներ շարունակ ձեռքների պլակատները բռնած մի քանի ընդամենը եզակի մարդկանց հետ կանգնած էի կառավարության դռանը, բայց առհամարեցին այդ ամենը, որովհետև իրենք հավանաբար հրաման են ստացել Մոսկվայից, պարոն Խզմալյան, չգիտեմ, եւ չեն կարող չկատարել, եւ Սերժիկ Սարգսյանը ատելի իրոք մերժված եւ մերժելի գոնե այնքան խելք ունեցա, որ հերացավ ասպարեզից Ասպես խնամքով եւ թույլ տվեց որ այդ հետագա չարագործությունները որոնց իրեն էին պլանավորել կատարելու ասենք Արցախում հողերի անձնում 800 հեկտար եւ այլն այդ քարորիա պատերազմ չեմ ուզում հիշեսեն այդ ամենը որ Փաշինյանը այն ժամանակ ոգևորված մեղադրում էր Սերժին եւ նրա ռուսաստանյան տերերին ու այսօր այդ ամենը մոռացած ինք ավելի սարսափելի բաներ է անում եւ դրա համար դեռ պիտի պատասխան տա կարծում եմ բայց արտաքին քաղաքականության թեման եկեք շարունակենք ինչ տպավորություն ձեզ ձեր վրա թողեց մեր այսպես կոչված վարչապետը Մյունխենում ես ուղղակի որպեսի ավարտեմ միտքը եւ անցնեմ ձեր մյուս հարցին ինչի համար հիշեցինք այս ամենը այս ենթատեքստում մենք անց ենք կացնում հանրակրվե այսինքն ժողովրդավարության ընձեռած հզորագույն միջոցը օգտագործում ենք ոչ թե հավքի ԵԱՏՄ-ի կազմի մասին մեր խորհրդում հայտնելու ոչ թե Սիրիայի զորքերի հետ կանչելու այո նաև Սիրիա թեպետ առանց հանրակրվեի վերցրեց ուղարկեց իսկ ինչու դրա մասին հանրակրվե չանցավ ինչու հանրակրվե չանցավ ԵԱՏՄ-ը մնալու մասին թեև ընտրություններից առաջ նա դեմ է դրան հայտարարել եւ նրա քաղաքական պլատֆորմի մեջ հատուկ կետ կար որը 3 օր անց անհայտացավ դրա մոսկովյան առաջին անձին այսինքն հասկանում եք ինչի մասին է խոսքը ես այդ պատմական ակնարկները վերում եմ ուղղակի որպեսզի մենք հասկանանք ինչ ենթատեքստում ենք մենք հայտնվել եւ 100 տարի անց եթե որևէ մեկը կարդա այսօրվա կամ դիտի այսօրվա տեսանյութերը այսօրվա մեր քաղաքական ուրակարգը նա նորից ասի որ դուք հասկանում եք ձեր գլխին ինչ էր գալիս դուք ինչ հնարավորություններ ունեիք կոնգրեսի սենատի որոշումներով դուք ինչ եզակի հնարավորություն ունեք հիմա այս պահին եւ ինչով եք դուք զբաղված եւ դրանցով ամերիկան թարմացնում է 20 թվականի վիլսոնյան իրավարար վճիռը նա թարմացնում է նոր լիցք է տալիս դրան Նոր իրավական հիմնավորում է նորից տալիս 4 անգամ ցեղասպանությունը ճանաչել ենք ձեր ասում եմ մարդը թվարկում է Այո եւ ասում եմ խնդրեմ վերցրեք վերցրեք ով է դիմելու մենք խոսում ենք պարոն Հայրիկյանի հետ ասում է միայն Հայաստանի Հանրապետությունը կարող անել բայց ուր է այնտեղ Հանրապետություն լավ ի՞նչ անենք Ահա մեր ոչ թե պատասխանը հանրակրեին դա մեր հարցն է որ դուք ինչի մասին եք հանրակրե անում Ինչ կներեք, անցկացրեցիք հանրակրեն, փոխեցիք համանրական դատարանը։ Կներեք, ինչը փոխվեց մեր ձեր քաղաքականության մեջ։ Մեր կյանքում, Հայաստանի կյանքում, հայ ժողովրդի, հայ բանվորի, ուսուցչի, բժշկի, զինվորի կյանքում համանրական դատարանն է ինչ որ բան խոչընդոտել, չի թողել մեզ կատարելու այն, ինչ պետք է վաղուց արվեր։ Ոչ Եվ հանրակրեն բացարձակապես այլ բաների մասին պետք է լինի։ Այո, ես ին վերջին հույսն է, որ Փաշինյանը երեկվա հայտարարությունը նշան է, որ այդ շրջանակները գոնե դիտակցում են իրենց պատասխանատվությունը, որտեղ այլ կերպ դա անմեղսունակություն է կոչվում։ Եթե ազգի ղեկավարները չեն հասկանում, ինչ է կատարվում
երկրի շուրջը եւ երկրի ներսում դա ամենասուտանակությունն է այո դա քաղաքական դիագնոզը այո ես դրա այդ պատճառով դժվարանում եմ անգամ խոսել համրակրեի վերաբերյալ դա այնքան կերծ անիմաստ օրակարգ է որը կարելի է լուծել ընդամենը ազգային ժողովի մեկ քվեարկությամբ այո որևէ քննիչք չկա ուրեմն այո ուրեմն բացարձակապես այլ նպատակներ են եւ մենք նաեւ ձեր հաղորդումների միջոցով մեր դեռեւ մեզ դեռեւս դրված ազատ խոսքի այս փոքրիկ շրջանակներում որովհետեւ նման բաներ չեն քննարկվում ազգային հերոստատեսության եթերներում ես երեք պատահաբար նայեցի ինչի մասին է խոսվում այս օրերին զավեշտ է 22 թվից ծխելու արգելքն է մտցվում այո դա կարևոր է բայց հաղորդում են նվիրված մեկ ժամանակ դրան պլաստիկ միա գվակ օգտագործման պատետները դա անչափ կարևոր է հսկայական խնդիր է բայց կներեք դա 24 ժամ կամ 1 շաբաթ կարող է սպասել դրա քննարկումը որովհետև մենք հիմա հրդեհի պահին արևող տան են գտնվում հետո կխոսենք թե ինչ շորեր են քակնելու ինչ բաժակներից են խմելու հետո հիմա նախ եւ առաջ ջուր բերենք եւ մարենք այս գրակը դուրս գանք փրկենք մեր երեխաներին Պարոն Խզմալյան, հայկական զոմբու արկղերը, որոնք հերոստատեսություններ են կոչվում, այդ զոմբու արկղերը, ինչպես տեսնում եք, ռուսական ոճով լապշա են կախում հայ ժողովրդի ականջներից, եւ ցավոք հայ ժողովրդն էլ դեռևս հանդուրժում է դրանց, եւ ավելին ասեմ ձեզ, այստեղ տարբեր Սփյուռքյան լրատվամիջոցների նկատմամբ եւս կոնտրոլ հաստատելու ձևեր ենք թե նախ իմանում ենք բոլորս գիտենք որ կան միշիկական կանալներ այսպես կոչված շատ լավ գիտեք թե դա ինչ է Սերժիկի Փեսայի ուրեմն սարկած այդ ամբողջ ռոպագանդիստական ապարատը բայց նաեւ նրանք փորձել են AMG-ի պես անկախ հերոստանգերյուսներին որոնք փորձում են գոնե ազգին մի փոքր ճշմարտությունը մատուցել ուրեմն Նիկոլական ինչ որ էմիսարներ են հայտնվել որոնք Հյուպատոսարանի միջոցով որը փոխանակ ազգը համախմբի եւ Սփյուռքի հզոր հնարավորությունները օգտագործի Հայաստանը բարձրացնելու բայց դե ես չեմ հասկանում այնտեղ պետություն չկա փաստորեն այդ մարդիկ ինչով են զբաղված գալիս են աիցելում են տարբեր հերոստանգերյուսներ եւ նաեւ AMG-ի են մտել եւ փորձել են իբրեւ համաձայնեցնեք ձեր ծրագրերը գործողությունները կառավարության հետ սա չի նշանակում որ դու դիկտատուրա ես հաստատում եւ լրացնում ես դու պիտի ուրախ լինես որ ազատ խոսք կա Եվ սա տխմարության վերջին աշչանն է, նաև որը Երևանը այս հանրակրվեի սկզբունքի մեջ ընդհանրապես, տեսեք, ինձ համար այդ 7 դատավորները դատի արժանի մարդիկ են։ Նրանք դի վաղուց բանտարկված լինեին իրենց կատարած բազմաթիվ հանցագործների համար հայ ժողովրդի եւ նրա պետականության դեմ, որը զավթել են իրենց տերը Սերժիկը եւ նրա տերը Պուտինը։ Բայց այդ մարդիկ դեռ ազատ են եւ դրան շուրջը այսքան մի հատ մտնոլորտ է ստեղծում, նրանց հակայեղափոխության առանցք է դարձնում, բայց մի բանի մասին խոսենք։ Պարոն Վարչապետ, դու ինչ իրավունք ունես դատարանը դու նշանակես 7 անդամ կլինի թե 9։ Ամերիկայի միացյալ նահանգների պես երկրում գերագույն դատարանը, որ փաստորեն մեր համանդրական դատարանն է Հայաստանի այսպես կոչված հանրապետության, fake հանրապետության կամ քվազի հանրապետության։ Հասկանում եք, Թրամփը, որ եկել է իշխանության, ամենը երկու դատավոր է նշանակել։ Այդ մարդիկ ծմահ են ուրեմն այդ դատարանում եւ դա էլ հենց հանդիսանում է նրանց անձեռնմխելության հիմքը եւ դատական իշխանության անկախության հիմքը։ 9 դատավորներ տարբեր ժամանակների նախագահների կողմից նշանակված եւ երբեք ոչ մի նախագահ, այս նույն Թրամփը կլինի թե վաղը ով կլինի կան չի սա համակարգն է այսպեսին գործադիր իշխանություն իրավունք ունի դատական իշխանությունը ամբողջովին նշանակի եւ իր ենթակայության տակ վերցնի ինչ որ անում է Նիկոլայ Փաշինևսկին հիմա Հայաստանում եւ որը ինչպես Հայրիկյան էր ասանում արժանանալու է Նիկոլայ Չաուշեսկուի ճակատագրին ես հույս ունեմ այս հայկական Մյունխենից հետո խայտարակ մի օր էլ նրան տեսնելու հայկական Նյուրնբերգում Եվ ոչ միայն Իրան, եւ իր նախորդներին բոլոր, այն Սերժիկին, Ռոբիկին, Լևոնին, բոլոր այն մարդկանց, որ այս դավադրությունը կազմակերպել են, հայ ժողովրդին զրկել են իր պետական անկախությունից, եւ Հայաստանը դրել են ռուսական գաղութի վիճակում, թալանում են մեր երկիրը, ինչպես հաշվել էր Արգարժան Նայիրի Բադալյանը, մեր այստեղ ուրեմն գործող լրագրողներից մեկը, յուրաքանչյուր տարի միայն Գազպրոմը 450 միլիոն դոլարից ավելի տանում է, ասես 500 միլիոն դոլար։
Միայն դա այդտեղից որպես ռազմատուգան, այն մնացածը չեմ ասում, 400 հանքերի ավոր 30-ամյա թալանը չեմ ասում, եւ ես բոլոր բաները թողած, երկիրը ապագաղութացնելու հոգսը թողած, պարշես մարդը ինչով է զբաղված, պարոն Խզմալյան, եթե ինքը ազնիվ մարդ է եւ չի կարողանում դիմադրել, պիտի սպանի ինքը իրան, ինքնասպանալի գնա դրանով, գոնե այդպես ջնջի այդ խայտառակությունը իր անունից եւ իր ընտանիքը, վաղը իրան իրանով կարողանա հպարտանալ։ Եթե ուրեմն գործակալ է, ուրեմն պիտի մենք հասկանա, որ այ ժողովրդը հասկանալու է ի վերջո, վաղ թե ուշ, շատ մարդիկ կային, եւ որ ես մայիս ամսվա 1-ից ուրեմն ասել եմ, որ ԿԳԲ-ն իշխանությունը 18 թվականի մայիսին պահեց իդեմս Նիկոլ Փաշինյանի, բազմաթիվ մարդիկ էստեղ իբր հեղափոխականներ եւ այն, որ հիմա հերոստատույցով Փաշինյանի դեմ հանդես էին գալիս, ինչ քիչ էր մնում, սպանային ու խայտառականային հերոստատեսներով հանդես էին ուզում գալ, սպառնում էին, չգիտեմ, եւ այլն, բայց այսօր մարդիկ կամաց-կամաց հասկանում են, հուսով եմ, որ ժողովրդի մեծագույն մասը կգա այդ գիտակցանը, եւ ձեր կուսակցության շուրջը նոր կուսակցներ կհամախմբեն, եւ դաշնակցության ոչ թե գիշերը կգա փետրվարի 18-ին առանձին նշելու, այլ ձեր հետ միասին կլինի, որտեղ ես շատ ափսոսում եմ հայ հեղափոխական դաշնակցության համար, նրա փառավոր անցյալի համար, այդ կուսակցությունը մեծ ներդրում է ունեցել մեր ազգի պատմության մեջ, եւ այսօր Նիկոլները չէ, որ պիտի որոշեն նրանց ճակատագիրը, եւ եթե կեղտոտվել են ինչ-որ ժանակ, ինչ-որ գործարքների մեջ, բնական ազգային հզոր ուժ են եղել, նրանց դեմ հզոր աշխատանք է տարել մեր թշնամին, թուրքերը եւ ռուսները, այսօր կարողացել են այդ կուսակցության մեջ խցկել իրենց մարդկանց կամ խեղճացրել են տարբեր մեթոդներով, մենք պիտի նաեւ այդ կուսակցությունը մեր կողքին ունենանք, ունենանք բազում հայ մարդիկ, որոնք այս ամբողջ ճշմարտությունը հասկանում են։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ հատկապես, որ բաց թևիով ցանկացած ամբյոնով փորձում եք հայ ժողովրդին հասցնել այդ ճշմարտությունները։ Ես գիտեմ, որ դուք դրա համար շատ ցավալի կարող եք հատուցել, միայն ասֆալտի վրա չեն ծեփի, որ ինչպես մի քիչ առաջ տեսանք այդ կադրերը, կարող են այ ուղակի սպանել, ինչպես Կուտոյանին սպանեցին, եւ ուզում եմ ձեզ հիշեցնել հետեւյալը. մեր այսպես կոչած քաղաքագետներից մեկը ամենքեր ճանոում է ապացուցել, որ Կուտոյանի սպանության մեջ խառնեն Սերգ Սարգսյանի մատը։ Շատ լավ, օքեյ, հասկացանք, հավանական է, որ այդպես է, բայց հիմա հարց, իսկ ո՞ւմ մատն է խառը նրանում, որ այսօրվա հայկական իրավապահ մարմինները, ես տեղեկություն ունեմ, որ ստիպում են Կուտոյանի կնոջը, որ գործը կարճելու դիմում գրի։ Սա ո՞նց է բացատրում այսօրվա իշխանությունը, եւ դուք ո՞նց եք նայում, պարոն Խզբանյան։ Գեներալ Կուտոյանի մասին է խոսքը, ԿԳԲ-ի նախկին պետը Հայաստանի։ Ես ուղղակի հենց այդպես եմ ասում, ԱԱՑ-ը չկա, այնտեղ ի՞նչ ԱԱՑ-ը, ազգային անվտանգության ծառայություն, ԿԳԲ։ Ես հիշեցնեմ ձեզ, որ 88 թվին ձևավորվող ազգային նոր պատկերը իշխանության բերեց 1-2 տարի անց Լևոն Տեր-Պետրոսյանին իր թիմակիցներով։ Այո։ Եվ այդ ժամանակ պատահեց մի հետաքրքիր նոր չերես Լուբյանկու, դա։ Հիշենք դա, Լուբյանկայի միջոցով։ Լուբյանկայի միջոցով, ուզում ասեմ, անպայման շեշտենք։ Ես ամենը մեկ փաստ հիշեցնեմ։ Այո։ 91-92 թվականին, 91 երևի, Երևան հասցրեցին մի մուկ կապույտ գույնի Մերսեդես Լևոն Տեր-Պետրոսյանի համար։ Դա նախագահական Մերսեդեսն էր, փաստորեն դրանով Հայաստանը մտավ իր անկախության շրջանի մեջ։ Գիտեք ում Մերսեդեսն է։ Ռուսական ԿԳԲ-ի կամ սովետական ԿԳԲ-ի պետինը։ Դա գեներալ Խրուշկովի, այո, որը մի քանի ամիս անց ղեկավարելու էր նաև այսպես կոչված ԳԿՉՊ-ն, դա նրա նվերն էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այդ մասին նորից խոսվեց մի 2 տարի առաջ, երբ որ այդ մեքենան աճուղթի հանվեց, կարծեմ ոչ ոք չարա, շատ ափսոս։ Որտեղ դա ֆանտաստիկ խորհրդանիշ էր։ Առաջին հանրապետության, առաջին նախագահ, հիմնադիր նախագահ, ինչպես ինքն իրեն անվանում, Հայաստանի հանրապետության 91 թվականին անկախության մեջ մտավ սովետական ԿԳԲ-ի շեֆի գեներալ Խրուշկովի մեքենայով։ Նա ընդունեց այդ նվերը։ Խոսքը այն մասին չէ, որ ինչ սարքավորումներ կային, ժուչոկներ եւ այլն լսող սարքերի մեջ է։ Խոսքը խորհրդանշի մասին է։ Եվ գիտեք, ԿԳԲ-ն սիրում է նման խորհրդանիշներ, ռուսները ընդհանրապես շատ ուշ։ Այո։ Վերաբերվում դոմ հենց մահ 11-16-ին հիշատակի համար
ուշադիր եմ պատմության նկատմամբ։ Այո։ Եվ այդ խորհրդանիշները օգնում են մեզ որոշ բաներ հասկանալու։ Դուք խոսեցիք Մյունխենյան հանդիպման մասին, եւ ես ուզում եմ հիշել, որ Ռուսաստանի նոր այս Պուտինյան Պուտինիզմի քաղաքականությունը նույնպես առաջին անգամ հռչակվել է Մյունխենում 2007 թվականին։ Այո։ Այն ժամանակ Պուտինը մի կարևորագույն ճար արտահանեց, նավթի գները այս տարիներին համարի 150 էր մեկ տակառի դիմաց համար, եւ Ռուսաստանը գտնվում էր իր ռևանշիզմի գագաթնակետին։ Այո։ Եվ նա ասաց այն մասին, որ այո, մենք վերականգնելու ենք խորհրդային միություն, խորհրդային միություն 2, գաղափարը դա էր։ Նա խոսում էր Ռուսաստանի անխուսափելի վերադարձի մասին։ Մեկ տարի անց այդ արշավը սկսվեց Վրաստանի։ Վրաստանի դեպքում։ Վրաստան, այո։ Այդ Մյունխենը պատահական չէ, եւ պատահական չէ նաեւ, որ այն ժամանակ հելացի ռուս ֆորսագետներ, ինչպես օրինակ Անդրեյ Պյանտկովսկին, միանգամից հիշեցին Հիտլերի Մյունխենյան ճարը եւ Մյունխենյան կոնֆերանսը 38 թվականին։ Հիմա դուք հարց տվեցիք Փաշինյանի եւ Ալիևի հանդիպման մասին։ Այո։ Ու կապեցիք դա ԿԳԲ-ի այդ ծիրին։ Մյունխենյան հանդիպումը անհետեցություն էր մեկ պատճառով, մնացածները իրական չեն, ինչպես հին հայկական տխուր կատակում ասվում է, որ փափուշ չունիք, մնացածը իրական չէ։ Մենք բան չունենք խոսելու, այն բանակցությունները լրիվ անիմաստ են, 30 տարի է, որ անիմաստ են, բայց հատկապես հիմա, որտեղ արցախյան հարց ուղղություն չունի։ Կա հայկական հարց։ Սկզբունքները միանգամայն կեղծ օրակարգ են։ Ոչ միայն այն պատճառով, որ մենք այդ հարցը լուծեցինք 94 թվականին, այլ այն պատճառով, որ մենք չենք լուծում կարևորագույն հարցը, եւ ԿԳԲ-ն էր, Կրեմլը, Լուբյանկան հենց սկզբից գեներալ Կրուչկովի զերամբ այդպիսի սահմանադրություն, այդպիսի հռչակագիր թելադրեցին Հայաստանին, որտեղ հանկարծ չհիշատակվի ռուս-թուրքական պայմանագիրը, որտեղ հանկարծ չհիշատակվի առաջին հանրապետության իրավահաջորդի սկզբունքը, գաղափարը, որը հիշեցնեմ, Վրաստանը եւ Ադրբեջանը ընդունել են իրենք իրենց համանդրություններում հարճակվում են որպես իրենց առաջին հանրապետությունների իրավահաջորդը, Հայաստանը ոչ։ Ինչու է սա այդքան կարևոր, որովհետև Մյունխենում դա պետք է ասվեր։ Այո։ Դա պետք է ասվեր վաղուց, դա պետք է ասվեր 18 թվականին, դա պետք է ասվի հանրակրթվում, որովհետև եթե չասվի դա, որևէ փոփոխություն համանդրը կա իմաստ չի ունենա, եւ դա մնալու է ԿԳԲ-ի օրակարգի մեջ։ Այո։ Դա կարևորը դա է։ Ահա ինչու է պետք նոր համանդրություն, այլ ոչ թե համանդրական դատարան փոխելու համար։ Ահա ինչու է պետք այն, ինչ մենք անվանում ենք լուստրացիա։ Այո։ Որովհետեւ ԱԱՀ-ն հնարավոր չէ բարեփոխել։ Այո։ Վիշապին հնարավոր չէ բարեփոխել։ Այո։ Դե նրանից ավելի ահավոր վիշապ դարձնել, փոչը կտրել, թաթերը, բայց քանի նա ողջ է, նա վիշապ է։ Եվ նա ուրիշ բան անել չի կարող։ Այդ ամբողջ փորձերը, դա ես ասացի մի շաբաթ առաջ, որ Փաշինյանը մերժեց ոչ միայն Սերժին, նա հիմա փորձում է մերժել մաթեմատիկան։ Այո։ Նա փորձում է գումարելիների տեղափոխության փոխել գումարը։ Մինչդեռ երրորդ դասարանի աշակերտը գիտի, որ գումարելիների փոփոխության գումարը չի փոխվում։ Այսինքն fake իշխանության տեղը կա fake ընդդիմությունը, իսկ fake իշխանություն դարձավ fake ընդդիմություն։ Հիմա դրանց տեղերը փոխվել են եւ իրանք խաղում են հեղափոխություն, հակահեղափոխություն, գուցե սա նկատի ունեք։ Եվ սա, եւ այն, որ մենք 15-14 զինվոր կորցրեցինք 43 օրվա համար։ Այո, այո։ Եվ ի՞նչ, այսինքն պետերին հանեցին, նրանց տեղակալներին դրեցին նրանց տեղը, որտեղ չի ասվում ամենակարևորը, սա սովետական բանակ է։ Այո։ Սովետական կանոնադրության ուստավով։ Այո։ Սովետական ստով միջև հիմա։
Սա սովետական ոստիկանություն է։ Ես սովետական առհամարանքով մարդու նկատմամբ, սովետական առհամարանքով զինվորի կյանքի նկատմամբ, սովետական առհամարանքով հասարակ հայ ժողովրդի նկատմամբ, որը ոչինչ չի փոխվել։ Եվ սահմանադրությունը պետք է ունենա իր մեջ հենց դա, որ մենք մարդ ունենք, հայ մարդ ունենք դնում կենտրոն, ընդ որում հենց ազգային առումով, որովհետև ի տարբերություն բազմազգ պետությունների, որտեղ պետությունն է գլխավոր արժեքը երբեմն, մեզ մոտ ազգ ավելի կարևոր է, քան պետությունը անգամ, որովհետև պետությունը դա ազգի գոյատևման միջոց է, գործիք է։ Այո։ Դա իսկապես ազգապահպանման խնդիր է։ Ազգ հին հայերեն նշանակում է տեսակ, տեսակի պահպանման խնդիր։ Եթե թույլ կտաք, ես ուզում եմ ամփոփենք մեր առանցնել երկար այս հաղորդումը, բայց մի հարց կա, որ անպայման ուզում եմ ձեզ տալ, դա արդեն հարց չի, այլ նույնիսկ առաջարկ, որպեսզի մենք գործնականի բերենք։ Պարոն Խզմալյան, եթե Սումգայիթյան, Բաքվի, Գանձակի և Արևելյան Հայաստանի այս թուրքերի կողմից զավթված Կասպյան թուրքերի զավթած մնացած տարածներում ռուսների օրհնությամբ զավթած իհարկե, հայերի 1988-89 թվականների ցեղասպանության դատը մինչև այսօր այդ 30 տարի իբր թե Հայաստանի Հանրապետություն կոչվածների իշխանությունները չեն բարձացել, արդյոք մեր քաղաքական իշխանությունները, մասնավորապես ես ձեզ եմ դիմում և բոլոր նրանց, որոնք կմիանան ձեզ հետ միասին, չեն կարող բարձրացնել այս հարցը և հայկական համապատասխան ինստանցիաներում, սենց ասենք, և եթե կարիքա նաև միջազգային ասպարեզում, որպիսի Ադրբեջանի այս Ալիև այս Սուլթանիկի բերան և մնացած բոլոր մեր հակառակորդների բերանները փակ լինի և Պուտինյան Ռուսաստանը դատի տակ պիտի, որովհետև Ռուսաստանն էր Սումգայիթի և մնացած ամեն ինչի մեղավորը և նաև Ադրբեջանը կոչված այս թուրքական փոքր հանրապետությունը Օսմանյան Թուրքիայի կրսեր դաշնակիցը, սրանց երկուսին և Օսմանների նաև ձեռքերը կապած կլինեն և վաղվա մեր հայկական վարչապետներն ու նախագահները Մյունխեններ չեն հրավիրվի և գոնե Մյունխեններում էլ հաղթանակ կաց հանրապետության վարչապետների ու նախագահների պես իրենց կպահեն, ոչ թե վախվորած կլինեն։ Մենք հարցակման չենք անցնում միջազգային ասպարեզում, մենք հզոր խաղաթղթեր ունենք մեր ձեռքը, մեր ազգի դեմ ցեղասպանություն են կատարել եւ դա ապացուցված է եւ բազում մարդիկ այդվում նաեւ դուք բազմաթիվ փաստաթղթեր եւ կինո ուրեմն կադրեր ունեք այդ մասին։ Ես ձեզ խնդրում եմ, միգուցե գործնականի դնենք այս հարցը եւ դրանով իսկ թույլացնենք մեր ժողովրդի կապանքները, շղթաները, որով հետ նույն Ռուսաստանը եւ նույն Ադրբեջանը մեզ փորձում են կապել եւ դեռ մեզ մեր հանդեպ հողային պահանջներ ներկայացնում ընդհուպ մինչեւ Երևան քաղաքը, այ ստորաբար, իսկ մենք, այ դուք ասեք, մեր մտավորականության դերը կարևոր չի արդյոք, որ մեր մտավորականությունը, մեր քաղաքական մտավորականությունը, ընդհանրապես մեր ազգի վերնախավը այս հարցերը բարձրացնի միջազգային ասպարեզում, հասնի բոլոր ինստանցիաները։ Շնորհակալ եմ իհարկե պատասխանի համար, ցանկացած պատասխանի, բայց հուսով եմ լսել ինձ համար ավելի կարևոր, որովհետև դրա շուրջ կարծում եմ ամբողջ աշխարհի հայությանը կկարողանանք միավորել եւ ոչ միայն հայերին։ Սա արդար խնդիր է։ Խնդիրը այն չէ, արդյոք դա պետք է անել։ Խնդիրը այլ է, խնդիրը այն է, ինչու դա մինչև հիմա չի արվում։ Այո, ասացի ես, 30 տարի չի արվել։ Պատճառը մեկն է եւ պատճառը նույնն է, որովհետև ինչպես դուք արտարացուներն նշեցիք, Սումգայիթը, Բաքվի, Գանջայի, Գանձակի ջարդերը, Արցախյան պատերազմը, միգուցե նաև երկրաշարժը, դրանք բոլորը կազմակերպված էին սովետական միության, ԿԳԲ-ով, Կրեմլի իշխանություններով։ Այո, որ իրավաճորդն է այսօրվա Պուտինյան Ռուսաստանը։ Այո, այսինքն դա նշանակում է նույնը, քաղաքական գնահատական տալ ինքներս մեզ։ Այո։ Քաղաքական գնահատական տալ Պուտինյան Ռուսաստանին և Սովետական Միության։ Այո։ Եվ դա է պատճառը, ինչու ենք մենք կարևորում առաջին հանրապետության հիշատակումը որպես մեր իրավաճողության աղբյուրը, որովհետև միայն այսպես մենք կարողանանք մերժել Սովետական Հայաստանը կոչվածը, միայն այսպես մենք կարողանանք իրավականորեն մերժել ռուս-թուրքական պայմանագիրը Մոսկվայի և Կարսի։ Այո։ Միայն այսպես մենք կարող ենք ասել, որ Արցախյան հարցը լուծված է, որովհետև մենք ընդամենը վերականգնել ենք առաջին հանրապետության, ազգերի լիգայի կողմից և անտանտայի կողմից ճանաչված պետության
իրավունքները։ Այո։ Որը մենք նշանակում ենք հիմա։ Միայն այսպես մենք կարողանանք ասել, ահա ինչու մենք պետք է դուրս գանք ԵԱՏՄ-ից եւ ՀԱՊԿ-ից, անել Armex-ի եւ հաջորդ քայլը Armenter անել։ Միանալ այնտեղ, որտեղից մեզ ռուս-թուրքական զավթումով հանեցին։ Այո։ Այսինքն ազգերի լիգայից, այսինքն Եվրոմիությունից։ Ահա ինչու դա չի արվում, որովհետև իշխանությունը առ այսօր կախված է այդ նույն վիշապից։ Եվ մենք դա պետք է փոխենք։ Դուք կարող եք նախաձեռնել այդ գործողությունները։ Անշուշտ։ Ես խնդրում եմ ձեզ։ Դրա համար էլ ստեղծել ենք Հայաստանի Եվրոպական Կուսակցություն։ Հենց անվանման մեջ, որովհետև լինել եվրոպական նշանակում է մերժել ռուսա-սովետականը։ Ես կոնկրետ նկատի ունեմ Սումգայիթյան եւ մյուս Ադրբեջանի տարածքում տեղի ունեցած ցեղասպանությունների հարցը բարձրացնել միջազգային ասպարեզում։ Թեկուզ սկսել հայկական դատականացիաներից ու անցնել վերև, եթե նրանք մերժեն, չցանկանան ընդցակ տալ։ Մի խոսքով, ես խնդրեի, որ ձեր քաղաքական ուժը եւ ձեր զինակիցներին էլ մոբիլիզացնեք այս հարցի շուրջ, որը կնպաստի հայ ժողովրդի հետագա խնդիրների ավելի ճիշտ լուծմանը։ Նկատի ունեմ կազմեք նման փաստաթուղթ եւ բոլորը միանան ձեզ, ստորագրեն ու կանգնեցնեն փաստի առաջ այսօրվա այս պուտինաճորտ կառավարությունը, որը Սերժան Ռոբական մնացորդներ Մուկուչաներով եւ մյուսներով փորձում է ինչ ընտրություններ են անելու, ինչ հանրակրվեպտի, ես պատկերացնում եմ, թե ինչ թվեր կնկարի Փաշինյանի եւ Պուտինի ցանկացած թվեր այդ մարտի կնկարեն։ Եւ դուք դարձյալ խորհրդանում տեղ չեք ունենալու վաղը, եթե փորձեք մտնել խորհրդարան, ինչպես նույնը կատարեցին ուրեմն սասնաց ռերի հանդեպ, որտեղ նկարեցին իրենց ուզած թվերը։ Օսիպյանը գրեց, թե իսկան ընտրող կա իբր երկրում, Մուկուչանը գրեց, թե իսկան մարդը ընտրել է, ասենք թե այս ինչ դաշինքին, այն ինչին, եւ ձեր ասած կուսակցները հայտնվեցին այնտեղ, որտեղ որ չպիտի հայտնվեն։ Ես շատ շնորհակալ եմ այսօրվա մեր զրույցի համար եւ ուզում եմ անպայման արդյունավետ լինի նաեւ այդ առումով։ Շատ խնդրեի ձեզ, որպես այդ հարցերում փորձված մարդ, որպես ՄԱԿ-ում աշխատած մարդ, Միացյալ Նահանգների հայկական լոբբիում աշխատած մարդ եւ Արցախի ուրեմն համապատասխան իշխանությունների հետ աշխատած եւ բավական մեծ կենսապորձ ու վիթխարի գիտելիքներ ունեցող անձնավորություն, դուք արդեն գիտեք ում հետ կարելի համագործակցել նաեւ այդ միջազգային հարցերի շուրջ, շատ խնդրեի, որ անպայման Սումգայիթյան եւ ընդհանրապես Ադրբեջանում կատարված ցեղասպանության հարցը բարձացնեք համապատասխան մակարդակի վրա, որպեսզի մենք տեսնենք, որ իրական պայքար է գնում, եւ դա կլինի լակմուսի թուղթը, որը հայ ժողովրդի համար կապացուցի, թե ով է, ով է մեր կողմից, ազգային շահերի կողմից եւ ով է ռուսա-թուրքական դաշինքի կողմից։ Կարող եմ հուսալ, պարոն Խզմալյան, ես վստահ եմ ձեզ, որովհետեւ գիտեմ, որ շատ պատասխանատու եւ նվիրված ազգային գործիչ եք, եւ շատ կցանկանայի, որ դա նախաձեռնողներից մեկը դուք լինեք անպայման։ Առանց դրա անհնար է ժողովրդավարության եւ ազատության հաղթանակը, ազգային ազատագրական պայքարը շարունակվում է, եւ առանց այդ հաղթանակների մենք չենք հասնի վերջնական նպատակին։ Մենք հաղթելու ենք, շնորհակալություն։ Մենք հաղթելու ենք։ Այս նոտայի վրա երևի ավարտենք մեր այսօրվա զրույցը։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, հարգելի պարոն Խզմալյան։ Մաղթում եմ ձեզ ստեղծագործական մեծ հաջողություն, նախ որպես արվեստագետի, քաղաքական ասպարեզում հաղթանակների, բայց կոլեկտիվ հաղթանակներ մեր բոլոր ազգային ուժերի հետ, եւ ցանկանում եմ, որ բոլորս տեսնենք այն մեր երազած Հայաստանը, որի համար գլուխները դրեցին մեր բազմաթիվ եղբայրները, մեր հայրերը, մեր ընկերները, եւ կարծում եմ, որ կկարողանանք հասնել դրան։ Փառք են մեծ Հայաստանին, որը գալու է, որի համար էլ այս 32 տարի այսօրը հայ ժողովրդը դարձյալ եւս մեկ անգամ ոտքի կանգնեց, գուցե շատերը նույնիսկ չգիտակցելով, թե ուր են գնում ենք, բայց մենք գնում ենք դեպի հայկական հարցի լուծումը, մենք գնում ենք դեպի ազատ, անկախ Միացյալ Հայաստանը, որը ես կարճ երկու բառով ամանում եմ՝ մեծ հայք։ Եղիցի մեծ հայք։ Ձեզ բարի գիշեր եմ մաղթում, պարոն Խզմալյան, եւ շնորհակալություն։ Եթե ամփոփելու որևէ բան ունեք, խնդրեմ։ Շնորհակալ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Հարգելի երուսադիտողներ, սրանով թույլ տվեք ավարտել մեր այսօրվա հաղորդումը եւ մաղթել ձեզ ամենայն բարիք։